Zentralbankային Նովա Ավարտին հոգնած գործից հետո եկել եք եւ մասնակցում եք այս կարևոր թեմայով ներդրումի քննարկմանը։ Սա մեր ես համասարանական եմ ակումբի շրջանակներում կազմակերպված երկրորդ քննարկումն է, առաջինը հիշեցնել նրանց համար, ովքեր որ եկել են, տեղեկացնել նրանք, ովքեր որ չէին եկել կամ տեղյակ չէին, վերաբերում էր կոնկրետ համասարանին, այսինքն կոնկրետ ինստիտուցիոնալ մակարդակի խնդիրներ քննարկում, վերաբերում էր մարդկային ռեսուրսների կառավարման խնդիրներին եւ արտադրական համասարանին։ Այսօրվա մեր քննարկումը համակարգային խնդրի է նվիրված բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագծի, բայց ոչ ամբողջական նախագծի, որովհետեւ ամբողջական նախագծի վրա քննարկումը շատ ծավալուն կլիներ։ Մենք թիրախավորել ենք այն դերույթները, այն հատվածները նախագծի, որոնք որ վերաբերում են ուղղերի կազմակերպային, շոշափում են այս կամանքեր կազմակերպական, իրավական վիճակի կառավարման եւ ինքնավարության հարցերը։ Մենք հյուր ունենք, ուղղակի այստեղ ներկայացնողները ժամանակ չծախսենք շատ իրար այսպես ներկայացնելու համար, համասարանականների հիմնականում ճանաչում են, հյուրեր ունենք մենք, պարոն Ռոբերտ Սուքյանսյանը, կրթության գիտության նախարարության, մշակույթի սպորտի նախարարության բուհական կրթության բարձրագույն կրթության վարչապետը եւ նախարարության իրավաբանական վարչության պետը, համասարանական, բայց հոգով սրտով ելի համասարանական է։ Զեկուցելու համար խոսքը տալիս ենք մեր քաղաքացիական իրավունքի ամբիոնի դոցենտ, Արսեն Հավայձյանին, որը ոչ մեզ կներկայացնի եւ ակնկալում ենք, որ այսպես լավ քննարկում է տեղի ունենալու։ Շնորհակալություն, ես ուրախացել ձեզ, շնորհակալություն գալու վերաբերելու համար, ինձ թեման վերաբերելու է ըստույցան կազմակերպային իրավական ձևերին եւ դրանց ազդեցությանը ակադեմիական ազատության։ Երևի թե շատ անհրաժեշտ չի խոսել ինչու է կարևոր ակադեմիական ազատությունը, երկու բառով ասեմ, որ դա առաջին հերթին պաշտպանում է ուսումնասիրողին եւ գիտնականին հասարակությունից եւ պետությունից, որովհետեւ առանց ակադեմիական ազատության գիտության որոշակի ճյուղեր, որոնք հակադրվում են ԳԱՊԱ-ի իշխանության կամ հասարակության գերակշիռ մոտեցումներին, կարող է չիրականացվեն։ Սովորաբար իհարկե ակադեմիական ազատության խոշորությունների մասին հիշատակելուց կամ խոսելուց հիշատակում են Լիսենկոին կամ Վավիլովին, այսինքն գենետիկայի վերածվում խորհրդային միությունում, բայց նույնիսկ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այսինքն ժողովրդավարական երկրներում շատ հաճախ էլի ակադեմիական ազատությունների համանախապակման պատճառներով որոշակի գիտական ուղղություններ համանախապակվում են։ Նույն ամենահայտնի օրինակներից մեկը, ասենք Մոզես Կինգին է, որ դինելով կոմունիստ, հնարավորություն չստացավ իր աշխատանքները կատարել անտիկ աշխարհի վերաբերյալ եւ ստիպված, ասենք, արտագաղթեց անել։ Տվյալ պարագայում ես կուզենամ այդ ակադեմիական ազատության համատեքստում խոսել կազմակերպային իրավական ձևերից։ Այս պահին Հայաստանում գործում է մի քանի բուհ, որոնք մի մասը ունի պողակի կարգավիճակ, ես խոսում եմ հանրային բուհերի մասին, այսինքն որոնց հիմնադիրը պետությունն է, մի մասը ունի պողակի կարգավիճակ, մի մասը հիմնադրամի կարգավիճակ։ Եվ ըստ էության մենք ունենք որևէ հանրային փաստաթուղթ, որը կասի, թե այս երկու կազմակերպային իրավական ձևերի տարբերությունը որն է։ Որն է պողակների եւ հիմնադրամների կառավարման եւ կորպորատիվ հարաբերությունների տեսակետից տարբերությունը։ Ըստ էության պողակները 2000-ականների սկզբին ձևավորված կազմակերպային իրավական ձև է, որի միջոցով պետությունը փորձում է որոշակիորեն կարգավորել այն հարցերը, որոնք վերաբերում են պետության կամ պետական կառավարման ապարատի մեջ չմտնող հիմնարկների հետ, որոնք իրենց բնույթով չեն կարող լինել կամ չեն կարող համարվել վարչարություն իրականացնող սուբյեկտներ։ Եվ պողակների կարգավիճակի տակ միավորվեցին ինչպես թանգարանները, այնպես էլ համալսարանները, նաև միավորվեցին որոշակի հանրային ինստիտուտներ, որոնք իրականում վարչարությանը շատ մոտ գործունեություն իրականացնում։ Օրինակ շրջակա միջավայրի ազգային փորձակնության կենտրոնը, որը փաստացի վարչարություն է իրականացնում, բայց նույնպես ունի պողակի կարգավիճակ։ 2014 թվականին սկսեց այս գործընթացը եւ հիմնականում ես ա վերցրել եմ 2014 թվականի համալսարանի կազմակերպային իրավական ձևի փոփոխության նախագծի հիմնավորումից կառավարության որոշման եւ այստեղ մի քանի կետ է դրվում, որը
հնարավորություն է տալու բարելավել կամ նպատակները, որը արդարացնող է խոհակից անցումը դեպի հիմնադրամ։ Առաջինը դա հնարավորություն կընձեռի ավելի ճկուն ձեռնարկատիրական գործունեություն ծավալել, երկրորդ՝ բազմազանեցնել ֆինանսական մուտքերը, և երրորդ՝ ավելի արդյունավետ կազմակերպել գնումների գործընթացը։ Եվ հիմա ես կուզեմ վերլուծել այս երեք կետեր առանձին-առանձին, ինչու են, դեռ ինչ նշանակություն ունեն դրանք, և իրականում այն հարցը կբարձրացնեմ կամ կհիմնավորեմ, որ օակների և հիմնադրամների դեպքում այս երկուսը ընդհանրապես չի տարբերակվում։ Սրանք օակների և հիմնադրամների մասին օրենքների վերլուծություններն են, առաջինը վերաբերում է ձեռնարկատիրական գործունեությանը։ Ինչպես հիշատակվեց, հիմնավորումներից մեկը այն է, որ ձեռնարկատիրական գործունեության ազատությունը ավելի խթանվում հիմնադրամների դեպքում։ Հիմա նայենք օակների մասին օրենքի 6-րդ հոդվածի առաջին մասը։ Պետական կազմակերպությունը ձեռնարկատիրական գործունեությամբ կարող է զբաղվել միայն օրենքով կամ հիմնադրի որոշմամբ ուղղակիորեն նախատեսված դեպքերով և գործունեության տեսակներով։ Հիմնադրամի պարագայում հիմնադրամը կարող է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնել միայն այդ դեպքում, երբ դա ծառայում է այն նպատակների իրականացմանը, որոնց համար նա ստեղծվել է և համապատասխանում է այդ նպատակներին։ Հիմնադրամն իրավունք ունի անձամբ զբաղվել միայն իր կանոնադրությամբ նախատեսված ձեռնարկատիրական գործունեության տեսակներով։ Այսինքն, առերևույթ ձեռնարկատիրական գործունեության տեսակետից հիմնադրամները նույնիսկ մի փոքր ավելի սահմանափակում ունեն ՊՕԱԿ-ների նկատմամբ։ Եթե ՊՕԱԿ-ների մասին օրենքում նախատեսված է, որ իրենք կարող են զբաղվել ըստ էության ցանկացած ձեռնարկատիրական գործունեության, որը նախատեսված է օրենքով կամ հիմնադրի որոշմամբ, ապա հիմնադրամի դեպքում իրենք կարող են զբաղվել ոչ միայն այն գործունեությամբ, որը նախատեսված է կանոնադրությամբ, այլ եթե նույնիսկ միայն այն դեպքում, եթե այդ գործունեությունը համապատասխանում է այն նպատակներին, որոնց համար նա ստեղծվել է։ Այսինքն, ըստ էության հիմնադրամների դեպքում և ՊՕԱԿ-ների դեպքում կարգավորումը նույնն է ձեռնարկատիրական գործունեության համար, ընդ որում կարելի ասել, որ հիմնադրամի համար նույնիսկ մի փոքր սահմանափակում կա։ Գնումների մասին օրենքի տեսանկյունից, գնումների մասին օրենքը նախատեսում է սահմանափակումներ, այսինքն գնումների տակ գտնվող սուբյեկտները չեն կարող ազատորեն առողջապահական և այլ պայմանագրային հարաբերությունների մեջ մտնել տնտեսվարող այլ սուբյեկտների հետ առանց գնումների գործընթաց անցնելու, և գնումների մասին օրենքը սահմանում է պատվիրատուի հասկացությունը, և այդ պատվիրատուի մեջ պատվիրատուի սահմանման տակ ընկնող սուբյեկտների համար նախատեսում է սահմանափակում գնումների գործընթացի տեսքով։ Հիմա ՊՕԱԿ-ների համար ով կարող է հանդիսանում պատվիրատուն։ Պետության կամ համայնքի կամ պետական կամ համայնքային ոչ առևտրային կամ պետության կամ համայնքների 50%-ից ավելի բաժնեմաս ունեցող կազմակերպությունների կողմից ստեղծված հիմնադրամներ կամ ձևավորված միավորումներ, միություններ, և պատվիրատու պետական կամ համայնքային ոչ առևտրային կամ պետության կամ համայնքների 50%-ից ավելի բաժնեմաս ունեցող կազմակերպությունների վերակազմակերպության միջոցով վերակազմավորված հիմնադրամներ։ Այսինքն, գրումների մասին օրենքով նույնպես երկուսն էլ, երբ ՊՕԱԿ-ը և պետության կողմից հիմնադրված հիմնադրամը հանդիսանում են պատվիրատու, հետևաբար գնումների մասին օրենքի տեսակետից որևէ տարբերություն չկա։ Ինչ վերաբերում է ձեռնարկատիրական մուտքերին, այսինքն ինչ տեսակի մուտքեր կարող են ունենալ ՊՕԱԿ-ը, ՊՕԱԿ-ների մասին օրենքի 4-րդ հոդվածը հետևյալ կարգավորում ունի. Պետական կազմակերպության սեփականությունը ձևավորվում է կազմակերպության հիմնադրման ժամանակ և հետագայում հիմնադրի կողմից սեփականության իրավունքով նրան հանձնվող, ինչպես նաև պետական կազմակերպության գործունեության ընթացքում արտադրված և ձեռքբերված գույքից, ըստ էության չնախատեսելով որևէ սահմանափակում։ Հիմնադրամի դեպքում ավելի մանրամասն նկարագրված, այստեղ օրինակ կա դրամաշնորհներ, նվիրատվություններ, բայց այդի կարգավորման տեսանկյունից կարելի ասել, որ հիմնադրամների համար նվիրաբերությունների համար առանձին նշում կա, բայց օրենքը նույնպես չի արգելում ՊՕԱԿ-ներին նվիրաբերություն տալ։ Հետևաբար այս տեսանկյունից որևէ տարբերություն չկա։ Ինչն է իրական տարբերությունը ըստ ՊՕԱԿ-ների և հիմնադրամների կարգավորման տեսակետից։ Իրական տարբերությունն այն է, որ հիմնադրամներն անջատ են իրենց հիմնադիրներից, նրանք մասնակցություն չունեն հիմնադիրները, և օրենքը հնարավորություն է տալիս կանոնադրության մեջ համապատասխան դրույթների առկայության դեպքում հիմնադրամին տալ հիմնադրամից լիակատար ազատություն։ Ու քաղաքացիական իրավունքի տեսության մեջ իրավաբանական անձինք բաժանվում են առևտրայինի, ոչ առևտրայինի, նաև բաժանումը տրվում է ըստ մասնակցության չափանիշի։ Կան իրավաբանական անձինք, որոնք ունեն մասնակցություն, և կան իրավաբանական անձինք, որոնք չունեն մասնակցություն։ Մասնակցություն ունեցող իրավաբանական անձանց պարագայում դրանց մասնակիցները, բաժնետերը կամ մասնակիցները ունեն ազդեցություն ընկերության որոշումների կայացման նկատմամբ։ Հիմնադրամի պարագայում
մասնակիցը կամ մասնակից գոյություն չունի, գոյություն ունի հիմնադիր, որը հիմնադրելով հիմնադրամը իր կանոնադրության մեջ նշում է այն ուղղությունները կամ այն ձևը, որով որ հիմնադրամը կառավարվել է։ Տեսեք, ավելի ակներով ու ակների մասին օրենքի 13-րդ հոդվածի առաջին մասը ինչ է ասում։ Պետական կազմակերպության հիմնադիրն ունի պետական կազմակերպության գործունեության եւ կառավարմանը վերաբերող ցանկացած հարց վերջնական ուզելու իրավունք, բացառությամբ սույն օրենքով նախատեսված դեպքերի։ Հիմնադրամների մասին օրենքը ասում է, որ հիմնադրամի կառավարման բարձրագույն ես քրսկողություն իրականացնող մարմինը հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդն է։ Այսինքն կառավարող մարմինը ոչ թե պետությունն է, այլ հոգաբարձությունների խորհուրդը։ Եվ ինչպես է ձևավորվում հոգաբարձությունների խորհուրդը։ Հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը կազմավորվում է կանոնադրությամբ սահմանված կարգով, իսկ եթե կանոնադրությամբ նման կարգ սահմանված չէ, ապա յուրաքանչյուր հիմնադիր հոգաբարձությունների խորհրդի մեկ անդամ սկզբունքով։ Այսինքն եթե այլ բան նախատեսված չէ, հիմնադիրները ստեղծում ձևավորում հոգաբարձությունների խորհուրդ, բայց կանոնադրությամբ կարող է նախատեսվել ընթացակարգ, որով հիմնադիրը ընդհանրապես անջատվի հոգաբարձությունների խորհրդի ձևավորումից։ Մենակ համալսարանների դեպքում կարող է նախատեսվել կանոնադրությամբ, որ հիմնադրամի հոգաբարձությունների բոլոր անդամները ընտրվում են դասախոսների կողմից ուղղակի ընտրությամբ։ Այդ դեպքում հիմնադիրը փաստացի կորցնելու է որևէ վերահսկողություն հիմնադրամի նկատմամբ։ Ստեղծման պոակների եւ հիմնադրամների միակ տարբերությունը դա է։ Պոակի դեպքում ուղղակիորեն նախատեսված է, որ պետությունը ուղղակի կառավարում եւ վերջնական բոլոր հարցերը լուծում է։ Հիմնադրամը շատ բաց ձև է, որը հնարավորություն է տալիս հիմնադրին անջատել հիմնադրամի կառավարումս։ Հիմա այն կարգավորումների տեսակետից խորհուրդը ձևավորվում է ներկայումս բարձրագույն կրթության, բարձրագույն հետապնդական կրթության մասին օրենքի 15-րդ հոդվածը, նույնպես նշում է, որ պետական բարձրագույն ուսումնական հաստատությունների խորհուրդը ձևավորվում է պրոֆեսորատասախոսական կազմից, ուսանողության ներկայացուցիչներից, ինչպես նաև հիմնադրի լիազորված մամի ներկայացուցիչներից, եւ կանոնադրությամբ հետո Երևանի պետական համալսարանի բացվածն է տրվում, որ համալսարանը 25%-ով է գերվում 1/4-ով։ Առաջարկվող կարգավորման դեպքում արդեն հստակ ձևակերպվում է հոգաբարձությունների տիպը՝ 2 հոգի ուսանողներից, 2 հոգի բուհական հիմնական ակադեմիական կազմից, համագործակցող կազմակերպություններից եւ 6 հոգի համապատասխան նախարարը նշանակում։ Ընդ որում անհասկանալի է, օրինակ համագործակցող կազմակերպություններից ինչպես է ընդհասակարգ կրնելու, ենթադրվում է, որ դա պետք է կարգավորվի կանոնադրությամբ, այս համապատասխան կարգավորումը ընդունելու դեպքում։ Հիմա, ինչպես հիմնավորեցի, միակ տարբերությունը ակադեմիական միակ տարբերությունը պոակների եւ հիմնադրամների դա պետական մասնակցությունն է եւ հիմնադրամը հնարավորություն է տալիս պետությանը անջատվել պոակից կամ անջատվել իրավաբանական անձից։ Այստեղ պետք է իրականում քննարկել, ինչու ընդհանրապես պետությունը պետք է ունենա բարձրագույն հաստատությունական հաստատությունների հոգաբարձությունների խորհրդում մասնակցություն, որը դրա նպատակը։ Էլի որևէ փաստաթուղթ ամեն դեպքում ես չեմ գտել, որը կնկարագրի պետության մասնակցության նպատակները։ Երևի մի քանիսը կարելի է նշել, կրթության որակի ապահովում, օրինակ, միջոցների ծախսման նկատմամբ վերահսկողություն, անձնված զույգի պահպանություն եւ գիտական գործունեության ուղղությունների առաջադրում։ Կրթության որակի վերահսկողության տեսանկյունից պետությունը արդեն ունի համապատասխան կառուցակարգեր, նույն լիցենզավորման ընթացակարգի շրջանակներում եւ հետագա վերահսկողության տրամաբանության շրջանակներում, երբ որ ինքը կարող է վերահսկել կրթության որակը։ Երկրորդը՝ միջոցների ծախսման նկատմամբ վերահսկողություն։ Հիմնադրամը ըստ էության աուդիտ է ամեն անգամ անցնում եւ բացի դրանից պետությունը նույնպես վերահսկիչ պալատի եւ նույն հսկողական այլ մարմինների միջոցով կարող է վերահսկել միջոցների ծախսման գործընթացը։ Երրորդը՝ հանձնված զույգի պահպանությունում Երևանի պետական համալսարանի օգտագործման իրավունքով պատկանում է պետական զույգ, այդ թվում եւ անշարժ զույգ, բայց նույն Երևանի պետական համալսարանի հիմնադրամ վերակազմակերպելու մասին որոշման մեջ հստակ նշված է, որ պետությունը ապագայում կընդվելիք նոտարական պայմանագրով նախատեսելու է դրույթ եւ ենթադրում է, որ այսպիսի դրույթ նախատեսված է, որ պետությունը առանց պատճառի ցանկացած պայի կարող է լուծել այդ անհատույց օգտագործման պայմանագիրը եւ գույքը հետ վերցնել։ Այսինքն այդ պարագայում է գույքի օգտագործման տրամաբանության կապված խնդիր չեմ տեսնում եւ գիտական գործունեության ուղղությունների առաջադրում, էլի պետությունը կարող է որոշել, որ որոշակի գիտական ուղղություններ անհրաժեշտ են իրեն եւ
բազային ֆինանսավորման չէ, ապա նպատակային ֆինանսավորման տեսակետից եւ ֆինանսավորել այդ գիտական ուղղությունները եւ այս տեսակետից պետական մասնակցությունը բում, նույնպես անդրահանբանական հոգաբարձությունների խորհրդի եւ երի որևէ հիմնավորում ես այստեղ չեմ տեսնում։ Եվ ակադեմիական ինքնավարության բաղադրա տարերը ստիս, ու տարբեր իրականում գիտական հոդվածներում տարբեր դրամաբանություններ կան, տարբեր մտքեր կան, ստիս ակադեմիական ազատությունը ես 4 բաղադրատարի եմ բաժանել, ակադեմիական ազատություն, որի տակ ես հասկանում եմ գիտական գործունեություն ուղղությունների ազատորեն ընտրելու հնարավորություն, հաստիկային ազատություն դա կոնկրետ դասախոսների ազատորեն ընտրելու հնարավորություն, ֆինանսական ազատությունը ֆինանսական միջոցները ծախսելու ազատությունն է եւ կազմակերպչական ազատությունը դա կոնկրետ համակարգասարանի ղեկավար կազմի ընտրության ազատությունն է կամ առանձնապետության եւ հասարակության միջամտության ընտրության ազատությունն է։ Հիմա ներկայիս կարգավորման շրջանակներում եթե պետությունը պահպանում է 50 եւ ավելի տոկոս մասնակցություն կառավարման խորհրդին, ինչ է ստացվում, պետության կողմից երկրաշիր մասնակցություն ունեցող կառավարման խորհուրդն ընդունում է ռեկտորի, որը շատ նա իազորություն ուներ ունի այդ թվում գիտական խորհրդի ձևավորման հարցում։ Ճիշտ է, առաջարկվող կարգավորման շրջանակներում տրամաբանություն առաջարկ կա, որ ռեկտորը չլինի գիտական խորհրդի նախագահ, բայց մյուս կողմից ինքը նաև ընդունում է դեկաններին ուղարկի ընտրությամբ, հետևաբար գիտական խորհրդում, որտեղ որ մասնակցում են դեկանները, ելի ինքը գերակշիռի մասնակցություն կունենա, ուստի պետությունը միջնորդավորված շատ նաև լիազորություն ունենի գիտական գործունեության ուղղությունների որոշման եւ դրա կառավարման ոլորտում։ Ներկայիս եւ առաջարկող կարգավորումների դեպքում ակադեմիական ազատությունը ռեժիմը կարող է սահմանափակվել։ Իհարկե, ելի օրենքով նախատեսված է, որ ակադեմիական ազատությունը որևէ ձեր չի կարելի խոչընդոտել, բայց կառավարման մարմնին տիրապետող պետությունը կարող է անուղակի ձևով որոշակի անցանկալի դասախոսներին հերացնել համալսարանից, նույն կազմակերպային ձևերի փոփոխության արդյունքում հաստիկների կրճատման արդյունքում։ Եվ սրա հիման վրա ես ինչ առաջարկվող լուծումներ եմ ցանկանում առաջադրել։ Համալսարանների համար կազմակերպային ձևի ընտրություն, իհարկե սա քննարկելի է, անպայման չի, կարող են կանոնել հիմնադրամ այդ կազմակերպային ձևի, բայց օրենքով նախատեսվի, որ այս դեպքում հիմնադիրը անպայմանորեն պետք է կառավարման խորհրդում կորցնի իր մասնակցությունը, որովհետև պետական մասնակցության համալսարանների կառավարման ինքնաթիռով այդքան էլ ճիշտ չի։ Դրի կարող անպայման չի անում հիմնադրամ լինի, կարող է ինչ-որ այլ անուն ձևեր, բայց ես կարծում եմ հիմնադրամի կարգավորումը այնքան լայն է, որ հնարավորություն է տալիս բոլերի առանձնահատկությունների հաշվառման փոփոխել ապահովելով ակադեմիական ազատությունը, եթե կառավարության բանկիսի ձևակերպում ծրվի, որը համանուն լինի հիմնադրամի բուն էությանը, հիմնադրի անջատմանը կառավարումից։ Այստեղ մի հատ օրինակ բերեմ, տեսեք, մենք հիմա հանդիպում ենք մշակում ենք կինոյի մասին օրենք, որով կինոյի ֆոնդը նույնպես հիմնադրամ է դառնալու, եւ այստեղ նույն խնդիրն է, այսինքն պետք է ապահովել արվեստի գործունեության գործունեության ազատություն, որ կինոգործիչները անջատեն կոնկրետ ներկայիս իշխանության քաղաքական դիրքորոշումից։ Եվ այնտեղ հստակ նշված է, որ հոգաբարձուների առաջին կազմը ձևավորում է պետությունը, բայց հետագայում հոգաբարձու իրաժարականի դեպքում ինքը առաջադրում է նոր հոգաբարձու, իսկ չառաջադրելու դեպքում հոգաբարձուները ինքնուրույն ընտրում են նոր հոգաբարձու։ Այսինքն ընդհանրապես պետությունը անջատվում է կինոյի գործունեությունից։ Կառավարման խորհրդում պետական մասնակցության նպատակների ձևակերպում եւ դրան համապատասխան քանակի սահմանում, այսինքն պետությունը պետք է հստակ ասի, ի՞նչն է նպատակը, որ կառավարման խորհրդում ինքը պետք է ունենա գերակշիռ մասնակցություն, կամ եթե չունենա գերակշիռ մասնակցություն, պետք է ձևակերպի իր մասնակցության նպատակը եւ այդ նպատակին համահունչ համասամանի քանակ։ Չորրորդը, կառավարման խորհրդի անդամների ընտրության չափանիշների սահմանում, ուսանող եւ դասախոս անդամների համար ուղղակի ընտրության մեխանիզմների ներդրում եւ առաջարկվող կարգավորումով եւ ներկայիս կարգավորումով, որովե հստակ չափանիշներ չկան խորհրդի անդամների կողմից, ու պետական պետության կամ կառավարության կողմից առաջադրվող խորհրդի անդամների համար նախատեսված է, որ նրանք պետք է լինեն հանրային ծառայող, կրթության նախարարության պարագայում նշված է, որ պետք է լինեն մշակույթի գիտության ոլորտի հայտնի անձնավորություններ, բայց այլի կապը համալսարանի հետ պարտադիր չի, իսկ ուսանող եւ դասախոս անդամների համար հաստատի գործում է մի քանի աստիճան անուղակի ընտրության համակարգ, որի պարագայում սովորական ուսանողի եւ կամ սովորական դասախոսի ձայնը
վերջնական հոգաբարձու ընդունան հարցում զրոյականի հասցվում։ Եվ շատ հաճախ հիմա նույնպես կոնկրետ ուսանողը կամ կոնկրետ դասախոսը երբևէ չի մասնակցում կոնկրետ հոգաբարձուի ընդունան գործընթացին, եւ այս առումով ես կարծում եմ, որ պետք է սահմանվի ուղղակի ընդունան մեխանիզմ, ինչու ոչ, կամ ավելի լավ մասնակցության ապահովող մեխանիզմ, որ ուսանողի եւ դասախոսի Զայնը լսելիք դարձին կարավարման խորհրդի ձևավորման հարց։ Այլոցուն այդ ուղակի մի քիչ կբացատրի ինչ։ Օրինակ ուղակի բոլորը առաջադրվեն, բոլոր դասախոսները, բոլոր դասախոսները, ասենք 17000 ուսանող կարող։ Ո՞վ բոլորը առաջադրվի, բոլորը ընտրեն, ինչու՞ ոչ։ Ո՞վ ուզի առաջադրի։ Այլապես չափանիշ ի՞նչ ով ընտրեն։ Հիմիկա պարագայան ի՞նչ է։ Իսկ ի՞նչ մեխանիզմով։ Դա էլ պետք է քննարկվի, ես կարծում եմ, առաջադրում ազատ անդամ եղավ, օրինակ։ Դասախոսի թափուտերը ժամկետը առաջադրվում 20 օրվա ընթացքում կամ ինչ-որ այսից չափանիշների բավարարող անձին, օրինակ 5 տարվա կամ 10 տարվա դասավանդման ստաժի ունող կոնկրետ համալսարանում կարող են առաջադրվել։ Առաջադրվում փակ գաղտնի քվեարկությամբ լինում, կամ երկու մակարդակ ամեն ֆակուլտետից առաջադրվում դելեգատներ, որոնք կընտրեն։ Հիմիկվա կարգավորումների շրջանակներում էլի որևէ դասախոս չգիտի ով է հոգաբարձուների խորհրդում ընտրվում։ Հիմա գիտական խորհրդով առաջադրվում են եւ գնում են։ Բայց ինչու գիտական խորհրդով։ Գիտական խորհրդ, դե իրականում դες մի քիչ ներքին ընթացակարգ է գործում, բայց ամեն դեպքում տրամաբանությունը ունա, որ պետքա բոլոր համալսարանները ներկայացած լինեն, համալսարանի ֆակուլտետի գիտական խորհրդ առաջադրումը գիտական խորհրդին, գիտական խորհրդներ առաջադրումը գիտական խորհրդներ արդեն ընդունում է, չէ՞։ Բայց ուղղակի ընդունության դեպքում մասնակցության ոչ քիչ չի ձևավորվի, արդեն այդպես ուսանողները։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Թավազյանն արդեն ավարտել է։ Հա, ավարտել։ Հա, արդեն ավարտել։ Այդ դասակցի որ ավարտել, ավարտել։ Հա։ Շնորհակալություն ենք հայտնում, հա, ամեցեք։ Ամեցեք մենք շնորհակալություն կներեք։ Բանախոսի հիմնական ասելիքը վերջացավ։ Շոկաստեր։ Ահա, շատ շոկ։ Շնորհակալություն շատ Արսենի, պարոն Թավազյանի ներկայացրած զեկուցման համար եւ հիմնախնդիրները, հիմնահարցերը բարձրացնելու համար եւ նաեւ լուծումներ առաջադրելու համար, կարծում եմ պարոն Սուրբեսյան, սա մեզ նախագին այսպես ամեն դեպքում որոշ մտածելու բան տալիս է, որ այս լուծումները, առաջադրվող լուծումները ինչ կարելի է մտցնել նախագծի մեջ, շարունակել քննարկումը նախագծի հետագայում։ Հիմա եկեք անցնենք կոնկրետ հարց ու պատասխանի փուլին, որից հետո արդեն կլինի ելույթների, կարծիքների, այսպես քննարկման փուլը։ Եթե պարոն Թավազյանի զեկուցման հետ կապված կան հարցեր, ապա խնդրեմ բարձրացնենք այդ հարցերը, պարոն Թավազյանը պատասխանի, որից հետո նոր արդեն անցնենք կարծիքների հատվածին։ Խնդրեմ ներկայանալու հարցը տալ, հա։ Նարեկ Մարկարյան, ռադիոֆիզիկա ֆակուլտետի ուսանողական խորհրդի նախագահ։ Ուզում եմ ուսանողների ընդունության համար մի հատ հարց տալ։ Առաջի հարցը ուսումը սիրել եք ուսանողների ընդունությունը, թե ոնց է ուսանողների ընդունությունը կատարվում հոգաբարձության խորհրդի անդամ, ոնց է գործընթացը, մեխանիզմը գործում։ Մեկ է երկրորդ հարցը, որ ուզում եք առաջարկում եք լուծում, որ ընդհանուր բոլորը ընտրեն, արդյոք մասնակցային լուրջ խնդիր չի առաջանա, որովհետև ենթադրենք համալսարանում կա այս պատմությամբ, եթե չեմ ստանում, 14000 ուսանող, 14000 ուսանողի մի մեծ զանգված են, ընդհանրապես հետաքրքիր չի հոգաբարձուների խորհուրդը ինչա կատարում, թեպետ ուղիղ ազդեցություն է գործում իրենց վրա, բայց իրենց այս պատմությամբ այդքան հետաքրքիր չի դրանք։ Ես գիտեք, ասի հետաքրքիր չի, որովհետև ընդունության մեխանիզմը իրանք ձայնը ընդհանրապես չի հասնում, էլ այսինքն իմ կարծիքով պատճառը այդ հետևական կապը հակառակն է։ Ինչ վերաբերում է ուսանողական խորհրդին, ես էլի գիտեմ, որ բազմաստիճան ընդունության համակարգակցություն, այսինքն կոնկրետ ֆակուլտետը ընդունում է ուսանողական խորհրդի ֆակուլտետի անդամներ, հետո ֆակուլտետի անդամները ընդունում են դելեգատներ կենտրոնական ուսանողական խորհրդի, հետո ուսանողական խորհրդը արդեն առաջադրում է 3 մակարդակ առնվազն ընդունություն կատարել։ Ու էլի առաջին մակարդակում ընդրության պարագայում ձեր հարցը նույնպես բացառիկ է։ Էլի ուսանողները մեկը հետաքրքրված չեն ուսանողական խորհրդի առաջին մակարդակի ընդրությամբ։
Էլի փաստացի նույն հարցն է ստացվում։ Այս պայմանությամբ այդ հարցը այդքան գլոբալ չի դառնում, որովհետև ուսանողները խմբով են ընտրում, իսկ խումբը ավելի միասնական է ու ուսանողական խորհուրդը որոնում է ուսանող ֆակուլտետային ուսանողական խորհուրդը միանգամից ազդեցություն ունի հենց այդ խմբի վրա։ Դրա համար ստեղ ավելի մասնակցային հարցը ճիշտ է ելի լինում մեկ-մեկ ֆակուլտետներ կան որ լինում են, բայց ավելի քիչ է, էլի ոչ գլոբալ հարց է դառնում։ Այսինքն ըստ ձեզ ուղղակի ընդունումը կոնա հարցը դրա ուղակենտրությունը կոնկրետ մի քանի հատ խնդիր է բերում, մեկը մասնակցայինության խնդիրը, որ 14000 ուսանող չի մասնակցի։ Այս 14000 ուսանողը նույնպես մասնակցում է ուսանողական խորհրդի ընտրություններին, առաջին դրանք փուլ են լինում։ Բայց առաջին փուլի մասնակցումը 14000, հիմա ինչու՞ ստեղ չեն մասնակցի։ Որովհետև 14000 ուսանողի ընտրությունը, երբ որ կատարվում է, հիմա ենթադրենք 4 տարվա ընթացքում, իսկ այդ դեպքում չգիտեմ ընտրությունը դուք ոնց եք պատկերացնում, մի օրում կամ երկու ամեն ամեն թափուր հաստիքի համար, ամեն թափուր հաստիքի համար ենթադրենք մի օր ոնց է պետությունը մտածում, մի օր ընտրության օրենքի համար։ Երևի կարելի է ռոտացիոն սահմանել, որ եթե կան ասենք մի ֆակուլտետից արդեն մեկը եղել է, ապա այս ֆակուլտետից առաջադրում։ Մեկ ուսանողական խորհրդով եթե հաշվի առնում ենք, երբ որ ներկայացնենք հոգաբարձության խորհրդի ուսանող անդամի, որ դենենք եթե ռադիոֆիզիկայից ներկայացուցիչ կա, այնի հաջորդ անդամը չլինի ռադիոֆիզիկայի ներկայացուցիչ, եթե մենք բոլորը հաշվի առնում ենք այդ դրան։ Իսկ ինչ վերաբերում է մի օրում 14000 ուսանողի ուղակի կանչել ասել ընտրության, դա մի չգիտեմ, ես չեմ պատկերացնում որը է։ Դե կարող է մտահոգությունը բարձրացնել քննարկելը, բայց այդ նույն հարցը մտնում է ուսանողական խորհրդի առաջին մակարդակի ընտրության ժամանակ։ Ես ասացի դա։ Դե չգիտեմ, էլի նույն մակարդակի վրա նույն խնդիրը լինում է։ Շնորհակալ եմ, դուք հարցում եք ստացել։ Ես իրականում մի քանի հարց ունեմ, բայց ես փորձեմ համանախագահելու դեպքը գործունեության ներդրում։ Սիանուշ Դոյանը մեր հայտարարությունից հետո, Սիանուշ Դոյան երբ ավելի շրջանավարտ են եւ նաեւ երկար տարիներ դասավանդել են, բայց հիմա այս պահին երբեմն չեն ներկայացնում հումանիտար հետազոտությունների հայկական կենտրոնը ներկայացնում, որտեղ բարձրագույն կրթությունը Հայաստանում նախագիծ է իրականացնում մի քանի օր առաջ եղավ հետազոտական ամբիոնների մասը նման դեպքեր ներկայացնում, հրավիրված էին նաեւ նախարարությունից եւ ազգային ժողովից ցավոսրտի պատասխանատուների ներկայացնում։ Ով է առաջին անգամ ձևավորում հոգաբարձությունների խորհուրդ։ Հարցը շատ ուղղակի է, ասենք երկրորդն անցել է կամ չի մյուս ուղերը որ անցել են, ուղղակի դարձել են հիմնադրամ։ Ով է առաջին անգամ ձևավորել, դա որտեղ որքան հասկացա ձեր առաջ արկած մեխանիզմով, հետո պիտի լինի այդ հոգաբարձությունների խորհուրդը միշտական, ինչ-որ ժամանակով, հետո թափուր տեղադրելու դեպքում նոր գնել նոր ընդունություններ, չէ՞ ճիշտ հասկացա։ Դա առաջարկող լուծումներից մեկն է։ Առաջարկող լուծումներից մեկն է։ Ո՞վ է ձևավորում հիմնական հոգաբարձությունների խորհուրդը։ Հիմա ներկա պահին։ Ներկա պահին 20% բաժանում է։ Ո՞վ է հիմ, ո՞վ է, ո՞վ է դա ձևավորում։ Համասարան է ձևավորում։ 4 սուբյեկտ ունի, նախարարություն, պետություն։ Մի մասով նա, մի մասով նա է ձևավորում։ Իմասով պետությունն, իմասով համալսարանը։ Որտեղ կանոնությամբ այդպես նախատեսվում։ Հա, այդ էլ եմ հասկանալ, էլի հետո որ մասով փաթու տեղադասում, այդ մասով նոր չակա։ Այո, այո, հա։ Չէ, չէ, տեսեք, իմ առաջին կետը սենց է։ Նախ պետք է հասկանանք պետությունը ինչքան մասնակցություն պետք է ունենա, դասախոսները ինչքան մասնակցություն պետք է ունենան, եւ ուսանողները ինչքան մասնակցություն պետք է ունենան, եւ դրա նպատակը։ Պետության մասնակցությունը մեր մոտ բաղկացված է երկու հատվածի, եւ մեկ ասում ենք կառավարություն, մեկ ասում ենք նախարարություն, բայց դա ըստ էության նույն պետությունն է, որը 50% ունի։ Պետությունը պետք է հիմնավորի համալսարանում 50% ունենալու նպատակը ո՞րն է։ Մենք էլ դասախոսներով պետք է հիմնավորենք, որ ինչու մենք պետք է ունենք իրաքաշիր մասնակցություն, ուսանողները բնականաբար իրենց հատվածը պետք է ասեն։ Կամ մենք դասախոսներս փոփոխ պետք է խոսենք եւ դասախոսների եւ ուսանողների անունից, որովհետեւ մենք միասնական համայնք ենք ըստ էության։ Ինչ վերաբերում է հիմնադրամին, հիմնադրամը շատ ճկուն կազմակերպա իրավական ձևը, այսինքն հիմնադրամի կանադրությամբ կարող է նախատեսվել հոգաբարձությունների ընտրության անսահմանափակ թվող մեխանիզմներ։ Հենց առաջին
հիմնադրման, իսկ առաջին իսկ օրվանից հիմնադիրը կարող է ասել, որ ինքը որևէ մասնակցություն հոգապարսուների կողմից ձևավորմանը չի ունենում, եւ բոլոր հոգապարսունները ձևավորվելու են համասանի կողմից։ Օրինակ, կարող է իր կանոնությամբ նախատեսել, որ 100% հոգապարսուների ինքնին շատ լավ, այսինքն դա կարգավորումն է ամեն դեպքում համացարան ինքը կանադ հիմնադրի կանոնադրության, հիմնադրի հաստատող հիմնադրի կանոնադրության, հետագայում, արդեն հոգաբարձ կամ բանի հիմնադրամի դեպքում կանադրություն արդեն փոխել են հոգաբարձությունները, բայց այս դեպքում հիմնադրը հանդես է գալիս պետությունը, այո, բայց հիմնադրամի դեպքում հնարավոր է կանոնության նախատեսել այնպիսի կարգավորում, որ որը կզորացնի հիմնադրի լիազորությունները ընդհանրապես, լիազորությունները կառավարման խորհրդում, ձևավորման հարցում։ Լավ, հիմա իմ եթե շատ են չարաշարում ասել, դաշնակցել թե ուղիշները հարցան, եթե չէ, երկրորդ հարցն է դրա հետ, դրան որպես շարունակություն ուզում եմ էսելիսել կարզել։ Ինչ չափանիշներով է հիմա ասում ունենում հավասարանի մասով է, պետական մասով է, ասենք օրինակ, ես կարող եմ հայտնվել հոգաբարձությունների խորհրդում այս կամ այն կողմից, եթե ասենք ԵՊՀ-ի աշխատակից եմ, հասկացա մեխանիզմը ոնց է գնում, եթե ԵՊՀ-ի աշխատակից չեմ, այլ չգիտեմ ով եմ, ուղիղ դա սահմանվում, որ կարող է հայտնվել, եկեք ինձ պայմանագրի, հասկացա ինչ եք ասում, ոնց կա, այսինքն ինչ չափանիշներով է, որ ես կարող եմ հայտնվել հոգաբարձությունների խորհրդում որպես անդամ կամ չհայտնվել։ Տեսեք, չափանիշներ շատ սահմանափակ են 4 կատեգորիայի համար, պետության համար ասում են, որ պետք է լինի պետական ծառայող, նո կառավարության կողմից նշանակվողի, կրթության գիտության նախարարության կողմից է, գիտության մշակույթի տնտեսության ինչ-որ չափ բառերով հայտի գործիչ պետք է լինի։ Հիմա եւ այն անձին, ովքեր որ պետության կողմից են նշանակվում, պետք է բնականաբար ունեն հանրային ծառայողի կարգավիճակ, ես չգիտեմ ձեր կենտրոնը պետական կառույցի ինչքան հասկանում, հետեւաբար դու կառավարության տեսակից չեք կարա հայտնել, բայց նախարարության կողմից հնարավոր է որպես հայտնի մարդ։ Որպես հայտնի մարդ խոսում ռեպլիկի կարգով, ներկայիս մեր հոգաբարձությունների խորհրդի մեջ այդ 1-2 հոգու հետ կապված կոնկրետ հիմնադրի կողմից նշանակված, կառավարության կողմից նշանակված 1-2 հոգի չեն հանդիսանցել պետական պաշտոնային ժամանակ, երբ որ ասենք իրենք հայտնի մարդ չկա նշանակվել։ Հայտնի մեծ կրթության բանի նախարարության կողմից առաջադրված ուրեմն քվոտայի մեջ, չէ, ոչ թե չկա, այլ դա հայտնիությունը մի քիչ չափանիշ չի, բայց կոնկրետ հիմնադրի նշանակած հատվածում 2 հոգի չեն հանդիսանում պետական պաշտոնյա։ Այն ժամանակ, երբ որ նրանք նշանակվում են։ Այսինքն ընտրության մեխանիզմը ամեն դեպքում կարող մաստերվեսում։ Չկա չափանիշ, այս դա ես նայեք, ուղղակի ընտրության տեսակետից, ես հասկանում եմ, եւ ուղղակի ընտրություն ուսանողների եւ դասախոսների թերություններն ունի, դրակտորներն ունի, կարող ենք մենք մեկ աստիճանով սահմանափակել, կարող ենք ասենք 2 աստիճան, բայց հիմիկվա կարգավորման տեսանկյունից, օրինակ, եթե ես չզբաղվեի, ես չէի իմանա ով է մեր կառավարման խորհրդի անդամ, որպես դասախոս, որովհետև իմ ձայնը այնտեղ ընդհանրապես լսելի չի, եւ դասախոսների մեծամասնության ձայնը այնտեղ լսելի չի։ Նույնը ուսանողական խորհրդի, մա անցած չի ուզում ուսանողական խորհրդում մասնակցի, բայց ինքը ակտիվ է, էլ իր ձայնը այնտեղ ընդհանրապես լսելի չի, կամ կարող է լսել, չի գիտեմ, բայց ու դասախոսները լավ են ասում։ Այս կողմի ընդրության մեխանիզմները չափանիշներն են ամեն դեպքում, պարզ չի։ Չէ, պարզ չէ, եւ ընդհանրապես ինքը կարող է համասանել, կապ չունենա։ Ինչո՞ւ մարդը կարող է համասարան գալիս, իմ ամենակուս խորհրդանում գալիս։ Չէ, ուս խորհրդի պարագայում դե գոնե ուս խորհրդը համասարանի հետ կապ ունի, որովհետև ինքը համասարանի ուսանող է, եւ գոնե համասարանի ուսանող դնելով իր բարոյական կապացը չի։ Բոլոր եւ հանրային եւ բաթ են գործնական։ Հնարավոր որա, բայց ուս խորհրդի պարագայում եթե դնեմ դուք ակտիվ եք։ Հա, իրենք ակտիվ են։ Այսօր դեպքում ուղղակի ավելում է, եթե խոսքը այս պայի գործող մասին,
Ոստի մեխանիզմերի մասին։ Հա, դարձեք կախված է բողից թե բողը ոնց է կարգավոր, ոչ մի ձեզ։ Եվ հատ առաջարկենա, որ լինի չափանիշ, գոնե մենեջմենտի կառավարման ուղղություններ կամ ոլորտի ծառայություններ եւ այլ եւ այլն, այսինքն օբյեկտիվ գոնե որոշակի չափանիշ լինի, մեկական նաեւ այդ ոչ առաջարկների մեջ նկատի ունենք օրենքի մակարդակով։ Չէ, օրենքի մակարդակով։ Չէ, կառավարության մակարդակով պետք է լինի, որովհետև ամենուր թույլ։ Հա, այն արդեն կնարնան ժողովուրդ ջան, հա պանով այսօր տեսեք, ես կարծում եմ, որ ամեն կառավարության մակարդակով պետք է լինի, բայց նաև օրենքով պետքա չափանիշները սահմանվեն, որովհետև եթե չլինի առնվազն պետական կոմիսիան օգտակարությունների չափանիշները կանոնական կարող չի նախատեսվել։ Այսինքն որովա իշխանությունը, այո, որովա իշխանությունը չուզենա սահմանել, օրենքով սահմանել ու կանոնականությունը պետք է կարտակի չի։ Այո, չէ, եթե չի կարողանում։ Գործում է այսինքն չափանիշները, այսինքն մեխանիզմների սկզբունքները եւ հոգաբարձությունների առաջարկող կոնկրետ չափանիշները հստակեցնեն կոնկրետ ձևին։ Այո։ Միաթե հարցը ներողություն խորհուրդը ձևավորվեց, անդամներն տրվեցին, ովքեր են խորհուրդի։ Հետագայում ինչ որ ժամանակ անցնի, սովորական մարդը որ չի ընտրել, այսինքն ընտրության մասնակցել, բայց իր կարծիքը ուրիշ է իր ընտրած մարդու կարծիքից, ո՞նց է այս կապը լինելու, այսինքն ձեր ասածով դուրս է գալի, որ էլի կապը չի հասնում։ Հասկացա, նախ ես տես հստակ չասեցի, որ եկեք ուղղակի մենք, ես ուղղակի ասում եմ, պետք է ավելացնել բանի, կոնկրետ ուսանողի դասախոսի մասնակցությունը կարող է լինի մի մակարդակի, բայց ոչ մի քանի մակարդակի ընդհանուր պարագայը։ Առաջինը, որ ես ասում եմ, պետք է հստակեցնել չափանիշները։ Հստակ պետք է նշվի, ոնց է ընտրվում այդ հոգաբարձությունների խորհուրդը։ Հիմա ըստ էության էլի կարելի ասել, որ չափանիշներ կան, բայց պրակտիկ ընդհանուր մեջ այդ չափանիշները կորում են եւ որևէ մասնակցություն անձը չի ունենում։ Ինչ վերաբերում է ժամկետը, ձեր ասացին, կարող է խթիրը լուծվել ժամկետային սահմանափակման բնականաբար եւ ինչ որ չափանիշներ դնելու։ Ստեղ չեմ կարծում, որ պետք է կոնկրետ անձանց հոգաբարձուի խորհրդի անդամը ընտրվի, այսպես ասած, վերադարձվող մանդատով, այսինքն հնարավոր լինի իրան փոխարինելու, բայց ժամկետային սահմանափակումը ձեր ասած հարցը կլուծվի։ Մոտապես ինչ ժամ։ 5 տարի, 3 տարի, 5 տարի ենթադրենք ենք, այսինքն ուսանողների համար է, դե ասեմ ես, ենթադրենք ուսանողները ամենաշատը, որ ես տեսել եմ, հոգաբարձուն խորհրդում հիմնականում 2 տարի են մնում, լավ թող 3 տարի մնա, որովհետև ավարտում են ու իրենց տեղը, ամեն 2 տարի մեկ, 14000 հոգաբարձուն խորհրդ։ Դե կարող նայեք, էլի կարելի ամեն մի ֆակուլտետում առանձին անել, որ կոնկրետ մեծ ֆակուլտետներ ունեցող մասնակցությունը չվանչանա։ Ամեն ֆակուլտետում ռոտացիա։ Առաջալիցունը նաև որպես գաղափար վերաբերվում է, հայ, որ եթե սկսենք շատ այդպես մարահասներ բաներ, շատ կոնկրետ առաջարկ ես չունեմ, էլի, դա ես կոնկրետ չափանիշներ եւ փոցեր ասա։ Չէ, առաջի առաջարկի հետ համասարանի համար հիմնադրամի կազմակերպության իրավական ձևի ես հասկանում եմ, որ դուք առաջարկում եք, որ համասարանները որպես կազմակերպա իրավական ձև ընտրենք հիմնադրամը գործող օրենսդրության համաձայն, թե նոր առաջարկասարի ձևակերպում։ Դե գործող օրենսդրությամբ նոր օրենսդրություն, դա ի՞նչ է նշանակում։ Եվ գործող օրենսդրությամբ եւ նոր օրենքով նախագծով չկա, որ պետք է ինչ-որ կոնկրետ կազմակերպա իրավական։ Ոչ, առևտրային։ Նախագծով առաջարկում է, որ պետք է տեղական կողմից հիմնադրվի, ոչ առևտրային։ Ոչ առևտրային։ Շատ է։ Ինչպես։ Շատ է, չէ՞, ոչ։ Երկուս կորտում եք ինդադրամ։ Հա, ապեն երկու հարց, հա, շուտով կանա երկու հարց, ինդադրամ չէ, կորտում եք։ Չէ, ուղայք ուզում եք չշտեիք, հենց, այսինքն ինդադրամի մասն է, ոչ թե նոր ինդադրամի կամ չէ, նոր ոչ առաջ։ Չէ, ինդադրամի մասն է, ուղղակի ինդադրամը ինքը նույնիսկ ասում այնքան լայն կազմակերպա իրավական ձևը եւ այնքան հնարավորություններ տալիս, որ դու կարող ես 100 տեսակի կառավարման մոդել ունենալ։ Կոնկրետ համալսարանների դեպքում կարելի է կրթության մասնավորներին գտնել, որ
ուսումնական հիմնադրամները այս չափանիշներով պետք է կառավարում իրականացնեն։ Այդ թվում եւ ապահովելով այնակ դասախոսների այսքան տոկոս մասնակցություն, ուսանողների այսքան տոկոս մասնակցություն եւ պետության այսքան տոկոս մասնակցություն իհարկե համապատասխան հիմնավորումներ։ Ինչու պետք է պետությունը 50% ունենա կամ 30% ունենա։ Ամիջ։ Կամ ինչ պետք է ունենա։ Պարոն Պարոյանը, շնորհակալություն ներկայացման համար։ Ես ինքն մի քանի նշումներ արեցի, բայց երկու հարցի վերաբերյալ ուզում հարց դիտարկում ոթով։ Առաջին մասը դուք հետո ձեր խոսքում արդեն ասացիք, պրեզենտացիա չկար, բայց ձեր խոսքում ասացիք տարբերությունների առումով բաղկների եւ հիմնադրամի ին դիտարկումն նաեւ այն հանգամանքը, որ հիմնադրամը եւ հիմնադրամի խորհուրդը կարող է կանալ 50% կատարել, դա լավականի մեծ տարբերություն է ՊՕԱԿ-ի համեմատ, այսինքն ինքնունեցան առումով ին կարծիքով ինքը բավականին լավ գործիք է, նույն հայ ձեր կողմից նշված ժամանակակիցական գործունեության ցանկացած այլ առումով իրենք կարող են, եթե դուք եք արդեն նշեցիք, որ ինքը շատ ավելի ճկուն հնարավորություններ է տալիս, այդ առումով կարծիքով ոչ հիմնադրամը լավ է։ Պասկասյանի ասած է, ինքը նկատում է, քանի որ մենք քննարկումներ ունեցել ենք եւ Պասկասյանի նկատմամբ կազմակերպական ձև, որպես այդպիսի նորը սահմանելու առումով մենք բավականին մեծ խնդիրներ ենք ունենում, քանի որ միշտ օրենքներում կարող ենք ցիսած բավականին մեծ փոփոխությունների կարիք է լինելու ենթադրում եմ։ Դրա համար Պասկասյան, որ նաև նշեցիք, մենք ինչ է այդ հաստատ գործեցին քննարկել, ուզում ենք հաստատել հենց հիմնադրամ կազմակերպական ձևի մասին եք խոսքը, դուք արդեն ասացիք դա առումով։ Եթե ինձ նկատառում եք, ուզում եմ ես ձեր առաջակ վերջին կետի հետապած ասել, չափանիշների սահմանման առումով, ճիշտ է, ուղղակիորեն բարձրագույն կրթության հետ կապ չունի, բայց կրթության ոլորտի հետ կապ ունի։ Մենք ունենք այս պայմանության առաջակրթության ոլորտում ծնողական խորհուրդների ձևավորման եւ նաեւ ունենք դպրոցի ուսուցչական խորհուրդների ձևավորման կարգեր եւ դրան շրջանակներում ուսուցիչների համար չափանիշներ են նախատեսված եւ ուզում քննարկման առումով ասեմ, որ մենք հանդիպել ենք դեպքեր, երբ որ այդ չափանիշները դիտարկվում են որպես գործիք ավելի երիտասարդների նկատմամբ օբիդ բարաբար չնշում գործադրելու առումով, այսինքն դրվում է սահմանափակում, որ երիտասարդները չկարողանան ներգրավվածություն ունենալ, ասենք երիտասարդ ուսուցիչների նկատմամբ ներգրավվածություն ունենալ այդ խորհրդային կազմում։ Ուզենայի այս առումով էլ հարցն առաջանա, որ եթե չափանիշ սահմանումը ինքը այնպես չափանիշ սահմանի, որ որպես գործիք ճնշման չկարողանաս, իսկ հանրակրթական մարտահրավերների բարակայում համայնքն չէ սահմանում կառնադրությունը։ Ոչ, ըստ ենթակայության, եթե ՀՕԱԿ-ը համայնքն է, եթե ՀՕԱԿ-ներ են, արդեն կապված ենթակայությունից, ավակները մեր ենթակայության, այսինքն կրթության նախարարության են, մյուսները Երևանի քաղաքապետարանի կամ մարզպետարանի։ Հա, դե այսինքն մարզպետարանների գործիքները ունի, որ կոնկրետ դպրոցի քաղաքանդրությունը ամեն դեպքում որպես խորհրդի քաղաքանդրության սահմանման առումով, այո, բայց խորհրդի ձևավորման առումով, քանի որ իրենք են, այսինքն ծնողական խորհուրդը ներկայացնում եւ ուսուցչական խորհուրդը ներկայացնում, իրենք իրենց մոտ այդ չափանիշները սահմանելով պետք է մարտահրավեր հասկանան։ Դե դեսեք, ես իրականում այդպիսի հարցի առաջվել եմ դպրոցներից մեկի հետ կապված, հա չփոխված այն, որ մի մասնավոր դպրոցներից եմ հետակապված։ Կոնկրետ դպրոցի կա խորհրդի ձևավորման պարագայով ոնց էլ խորհրդը ձևավորվել, ինչ որ հավաքել են իրար հետ, ասել են համաձայն են, որ ես մեկ առանցնի, ինչ որ վերջին հարցն է եղել, ասել են հա համաձայն են, ուտես ձևակերպել են, կերծել են քվեատերտիկներ, հետո ասել են քվեատերտիկները կորել։ Հիմնական մտած արինում կարծում եմ սահմանված ընթացակարգերի բացակայությունը տարբերակով այն հենց որ սահմանված ընթացակարգեր լինում է մեդիա հայերի գործընկերներ, ես խնդրում եմ հարց ու պատասխանի ռեգլամենտը պահենք, հետո դիտարկումներին անցնենք, լավ, հարցեր խնդրեմ, հա լավ, փոքր մի սահմանված ես երկու եթե դեպք, հա իհարկե, հա ես հաշվառում եմ այսպես, հաշվառում եմ հարցերը, խնդրեմ պարոն Գալստյան, հետո պարոն Հովանեսյանը։ Ես անկերտացած սկզբից չլսեցի, գուցե այն հարցը պատասխանը սկզբում է ել, ինձ անկերտացած հետաքրքիր է, չասեմ եվրոպական ու ամերիկյան մոդել, այլ ենթադրեմ մեր պետության մակարդակի կամ այդ կարգի պետություններում առհասարակ ինչպես է կազմակերպվում այդ համալսարաններում ընտրությունը։ Տեսա միայն հայկական մոդել է, որ մենք ընտրության համար պիտի չձևավորվի հոգաբարձուների խորհուրդը, որտեղ
պատմությունը ցույց է տալիս, որ հոգաբարձու պիտի լինեն այն մարդիկ, որոնք ունեն լծակներ, հնարավորություններ, կարողություններ ինչ-որ բան փոխելու։ Իսկ երբեմն եւ շատ հաճախ տեսնում ենք հոգաբարձուների ձևավորված կազմեր, որոնք ուղղակի ուզում ես հարցնես, մեկը լինի մարդկանց մասին հոգտանել, նրանք ինչո՞ւ են հոգտանել։ Նայել եք, կա այդպիսի փորձ, ասենք, չգիտեմ, Ռուսաստանի, Ուկրաինայի, չգիտեմ, այլ այս կարգի ուղերում ինչպես են կատարվում։ Ռուսաստանում իրանք այնտեղ կան ունիտարնի դիպլոմատիա, այսպես ասած, որի պարագայում պետությունը ամբողջությամբ կառավարում է, կա մեր նման հիմնադրամեր, ֆոնդեր կան առանձին, այսինքն իրանց մոդելը տարբեր։ Ես հիմա կդժվարանամ ասեմ, օրինակ MGU-ն ինչ կազմակերպա իրավական ձև ունի, ենթադրում եմ ունիտար ներդրումը պետք է լինի, այսինքն ունիտար ձեռնարկություն պետք է լինի, այդ կազմակերպա իրավական ձևը, որը շատ նման է մեր պոակներին։ Էլի հոգաբարձությունների խորհուրդը պատահական խորհուրդ է։ Ամերիկան մեխանիզմը, որ դիտում եմ, ես ես հստակ չեմ կարող ասել ճիշտ ասած արտասահմանյան Ռուսաստանում ոնց է ձևավորվում, բայց ձեր ասած համասահմաններում որտեղ կան հոգաբարձություններ, բնականաբար դրանք այն արդյունքում, որ ճանաչված են եւ բնականաբար իրանք են ընդգրկում կամ մասնակցություն ունեն համասահմանի կառավարման։ Ես ասեմ կոնկրետ դժվարանամ ասեմ, ինչ ֆինանսական մասնակցություն ունեն օրինակ Ռուսաստանը։ Հաճոյ բանովսան։ Ճիշտ ասած, իմ հարցը ավելի շատ նախարարության ներկայացուցիչներին է ուղված, ու պատահաբար ինքեց այդ տեսակետը հետաքրքիր կլինի որ արտահայտեք։ Այն ուսումնական հաստատությունը, որպես ոչ առևտրային իրավաբանական անձի կազմակերպա իրավական ձև սահմանել է, որ դուք ասացիք խնդիրներ եք տեսնում։ Ի՞նչն է խնդիրը, ի՞նչ խնդիրներ եք տեսնում, թե՞ քս քաղաքացիական օրենսգիրքը այս հարցով չեմ կարծում, եթե դուրս խնդիրների առաջ կան։ Ինչ խնդիր է այս խնդիրը, որ կազմակերպային իրավական ձևի առումով, գրանցման առումով կամ կազմակերպային իրավական ձևի որոնք ենթակայ գրանցման, որոնք կազմակերպային իրավական ձև սահմանելու համար բավականին մեծ թվով փոփոխություններ են անհրաժեշտ լինելու, դու պետք է նկատի։ Մեծ կարծում եք, որ մեծ թվով, հա՞։ Ու տեխնիկական հա՞ դրիցի ավելի շատ։ Ու տեխնիկական չէ, օրինակ ես հիմնավորվածության առումով էլ նայեմ, էլի։ Պարոն Խաղաղյանը ասելներեք, որովհետև այս ոլորտի համար առանձին միակման կազմակերպում։ Եթե նշում է, որ կրթական հիմնադրամների համար մեկ օրենսդրական չափանիշներ պետք է սահմանել, այսինքն այսպես կարելի է մեկ օրենսդրական գործոնների դիմավորել։ Հետևաբար կրթական հիմնադրամ կլինի, թե ուսումնական հաստատություն կլինի, ընդհանրապես խաղաղացրքում մի բառ է կապվածը։ Եթե պարոն Թավազյանի առաջարկությամբ մենք շարունակելու ենք առաջնորդել, այնպես որ ես այդտեղ այս լուրջ խնդիրներ չեմ տեսնում։ Ընդհանրապես մոտեցման հարց է, ես գտնում եմ պետք չի բախենալ դրանից։ Հաշնակալություն, շնորհակալություն, հա, խնդիրներ, Սիրանոշկի հարց է արժանի պատասխան։ Հա, չէ, չէ։ Հա, խնդրեմ։ Չէ, հարց է, դա փոքր է։ Ո՞րտեղ է ասեն իսկապես քննարկման բանը, էլի կոնկրետ հարցը տան բանախոսին իր ներկայացածի մեջ։ Հա, ինչ ասած միացել են հետաքրքրում, ես հասկացա, որ նա հիմնականը ոնց որ այս հիմնադրամ, որպես հիմնադրամ ստանը, ավելի շատ ծուղված են ներկայացած, չէ՞։ Բայց մի հարցը ես դիմա ամեն դեպքում կապված է։ Ասենք հիմա ներկայիս նախինում երբ որ մարդ է, այս կազմակերպությունը կողակներ էին, միանց կառավար դարձյալ կառավարի համար մի խոր իշտ չէ որոշումներ բան հաստատել չէ եղել ախորուն եւ գիտխորուն խորուն եւ գիտխորուն այդպես է հա ներողություն խորուն եւ գիտխորուն այսինքն խորուն է հաստատում հիմնականը եք ես ասեմ հիմա որ նայեք Հայաստանի պետական տեսագիտական համալսարանի կոակա ելի ունի գիտխորուն եւ կառավարական խորուն հիմա ասենք ներկայում որպես հիմնադրամներով ինչ ունենք գիտխորուն Եվ հոգաբարձուների։ Եվ հոգաբարձուների խորը։ Մեր կանադացիան պայում, բայց հիմնադրամների մասին օրինակը չի պատկանում։ Հիմա ի՞նչ ֆունկցիա է կատարում գիտխորը։ Ի՞նչ ֆունկցիա է կատարում հոգաբարձուների խորը եւ ի՞նչ հարաբերության մեջ է իրար հետ։ Տեսեք, սենսա, ընդհանրապես, հա, հասկացա։ Հասարակ կառավարման այդ մեխանիզմի կամ կառուցվածքի ինչ-որ հա, ասեմ ձեզ, տեսեք, կա ընդհանրապես իրավաբանական անձի կառավարման մոդելը շատ նման է խորհրդարանական հանրապետության կառավարման մոդելին։ Այսինքն կա կառավարման խորհուրդ կամ ընդհանուր ժողով, եթե օրինակ մենք խոսում ենք նույն ՍՊԻ-ի ՓԲ-ի մասին, կա ընդհանուր ժողով, որը, այսպես ասած, պարլամենտի դերնաշնակ է։ Օրենսդիր մարմին։ Եվ կա
գործադիր մարմին, որը կարող լինի կամ միանձնյա, կամ կարող լինի միանձնյա եւ կոլեգիալ։ Կոլեգիալ գործադիր մարմինը, օրինակ, բանկերի պարագայում վարչությունն է, եւ կա միանձնյա գործադիր մարմին տնօրեն։ Հիմա նույն տրահանձնությամբ գիտխորհուրդը դա կոլեգիալ գործադիր մարմինն է, որը առօրյա այս կոլեգիալ ղեկավարում է իրականացնում ռեկտորի հետ համաձայնեցնելով որոշակի գործողություն։ Այդպես կարելի ասել, կարելի առնել համաձայն։ Ես էլ համաձայն։ Ես էլ ես համաձայն չեմ, ճիշտ ասած։ Չէ, ես ուրիշ լիազորությունների մասին չասեմ, լիազորություններին թե համաձայն չեմ։ Լիազորությունների էս ինչ որ մենք հիմա ունենք, լիազորությունների պարզապես բաժանումն է։ Ակադեմիական բնույթի հարցերով էսպես ակադեմիական ոլորտը կարգավորող նորմատիվ ակտեր, ակադեմիական մասով, օրենսդրի մարմինը գիտխորհուրդ, նա կառավարման մասով, ֆինանսական մասով, բայց քանի որ հոգաբարձությունների խորհուրդը կարա որոշի կազմակերպա իր կարոսպասքը, բնականաբար ինքն էլ առողակի ազդեցություն ունի։ Դրաման նույնիսկ էս վերջերս բանել էր ծավալվում, որ շա ինչի երկու կոլեգիալ կառավարման մարմին ունենք, կարելի էր մեկ ունենալ, եւ այդպիսի դեպքեր կան, օգնել եվրոպական երկու համագարկերում այդպիսի մեկ կոլեգիալ կառավարման մարմնի դեպքեր, էլի որպես ասեմ։ Կան այդ որում հիմնադրամը պարտադրում է ընդամենը մեկ ունենալ։ կառավարման գործում, հա, խորհրդի անջատում, կառավարող մարմնի անջատում, հա, հիմնադրի անջատում։ Եվ դրա հետ միասին նաև ունենում ենք այսպիսի օրենք, նախագիծ կամ թեկուզ գործող օրենք, այստեղ այսինքն մենք ակնհայտ իրավական կոլիզիայի, հա, հակասության մեջ ենք մտնում։ Չի ասի, որ հակասության մեջ, բայց մի օրենքով նախատեսում են անջատման գաղափարը, մյուս օրենքով էլ ես չի ասի, որ վերահսկողության գաղափար, մենք իրավական տեսանկյունից չproblem ենք ունենք այս դեպքում։ Կոլիզիա չի լինում, բայց ուղղակի հիմնադրամի իմաստը կորում է։ Օրինակ, ընդհանրապես որևէ իմաստ չկա, որ Երևանի պետական համալսարանի հիմնադրամը, եթե պետությունը պահպանելու է իր գերակշիռ մասնակցությունը կառավարման խորհրդի։ Բայց եթե այսպես է լինում, իրավական խնդիր չի առաջանում։ Իրավական խնդիր չի լինում, բայց իմաստը չի ասելի։ Այսինքն հիմնադրամ պահելու իմաստ չի լինում, ոնց որ հիմա Երևանի պետական համալսարանը։ Հարգելի գործընկերներ, այդ դեպքում եթե կան այլ հարցեր, եթե չէ, այդ դեպքում անցնենք կարծիքներին, այսպես ասած, քննարկմանը, եւ արդեն իսկ կար մեկ բարձրացված հարցի հետ կապված, պարոն Սուքեսյան, խնդրեմ ներկայացնեք ձեր մտածումը այն հարցի առնչությամբ, ինչ որ Հովհաննեսյանը բացածրեց, սա կազմակերպա իրավական կարգավիճակը ուսումնական հաստատություն դիտարկելու պարագայում մենք ինչ խնդիրներ ենք ունենում, որովհետեւ հիշում եք անձնական ուսանողների մասնակցությամբ, երբ որ քննարկում ենք Արթուր Վաղարշյանը, որ շատ երկար տարիներ է բաների մեջ, նաև ասում էր, էլի ասում էր, մի հատ տղեկ նենց մի կազմակերպման իրավական կարգավիճակ ունենան, որ մենք կարողանանք զարգանալ։ Իմ մոտ տպավորությունն է, որ թե ՊՕԱԿ-ի պարագայում, թե հիմնադրամի նույնիսկ պարագայում մենք զարգացման ահագին հեռանկարներից են զրկվում։ Խնդրեմ ձեր տեսակետը հասցի շուտ։ Մանրամասն ավտոմատական համար ՊՕԱԿ-ների եւ հիմնադրամների այդտեղ դերերս ունեն համապատասխան մեջ ես չնելով իրավական այդտեղ դարձել եմ ՊՕԱԿ-ի հիմնադրամի ճարտարապետությունը որը կային։ Ամեն դեպքում ես հասկացա նաեւ որ վերջնությունը որը փոխում արվել է գալիս է դերերը։ Անկես ասած նաեւ կարծես թե շատ ենք մենք նախորդ դասում շատ եք կենտրոնանում կառավարման խորհուրդը որ ծրագրերը եւ առանց այդ կառավարման խորհուրդը նաեւ ունի բավականին մեծ ամերիկներ, հա, կարելի է ամերիկացի գործողը պետք է լինի բացի դրեկտը պետք է անցի ուրիշ զարգացման
ռազմավարական ծրագիրն է, եւ հենց այստեղ է Երևանում խորհրդի նաեւ դերը դերակատարում։ Այստեղ ինչքան պրոֆեսիոնալ մարդիկ ներգրաված լինեն, այնքան կգալուդը կարծում եմ նաեւ թե հաջողի, որովհետեւ իրավ 5 տարիների ընթացքը եւ նաեւ ռեկտորի կատարողական ուժի համապատասխան է այդ ռազմավարականի։ Այն ինչ որ դուք ասում եք, որ հնարավորություն չի տա, կարծում եմ, որ դրանով հնարավորություն կտա։ Այստեղ կարծիք հնչեց նաև մեր գործընկերներից, որի ամբողջապես Հարությունյանի հետ են օգտանողի հետ կապված։ Հիմա դրա համար այս օրենքի նախագիծը, որը որ կա, մենք այդտեղ ավելի շատ մենք անվանում ենք կառավարման խորհուրդ, ուղղակի ինքնակառավարման խորհուրդ, քանի որ կազմակերպային իրավական ձևը ու քանի որ հիմնադրամներով են գալիս, այստեղ փորձում ենք հոգաբարձություն անել, բայց այդ օգտը նշված է նաև կառավարման խորհուրդ, որտեղ հակառակ դեպքում դրի համաձայն են, որ պետք է հոգաբարձությունը ավակեին, հիմնադրեին, գործադիրին պատվիրակեին, նրան իրաց գործադրումը անեն, բայց այստեղ քանի որ ինքը պետությունն է հիմնադրել հաստատությունը, ինքը ավելի շատ մոդելը որպես կառավարման մարմինը դիտարկում։ Կազմակերպային իրավական ձևի ինտուիցիան հետ կապված ես ասեմ, սրա մասին հիմա չի որ խոսում ենք, եւ նաեւ այնուհետ ցույց տալիս, որ արդեն քանի տարի փորձում ենք հասկանալ, թե ինչպեսի կազմակերպային իրավական ձև կլինի, եւ այդ փուլում քննարկելով բավական գործող օրենսդրության շրջանակներում համեմատության մեջ, երբ որ դնում ենք ՕԱՀԿ-ի հիմնադրամ, լավագույնը հիմնադրամ է։ Դրա համար ամսում արեցինք հիմնադրամ իր բյուջեներով եւ մինուսներով հանդես։ Մենք միշտ քննարկումը սկսել ենք, ինչ ասում նորից փորձեցինք այդ շապկա շապանցի խոսել նոր կազմակերպային իրավականի վեպի ստեղծման հետ, հա, այն ինչ որ խոսում ենք մենք բարձրագույն ուսումնական հաստատությունը որպես կազմակերպային իրավական ձև։ Այստեղ բարդություններից չենք վախենում, հա, ընդհանուր առմամբ, այսինքն մտնենք դնանք այստեղ սահման, որովհետև խնդիր չենք տեսնում, բայց տեսականորեն, որ այսինքն կազմվի ամբողջապես այս մոդելի վրա եւ այդ օրենքի փոփոխությունը ենթադրենք, դրա հետո դրա կողքը մշակույթի, ասենք, հաստատությունը որոշել է իրանցը շատ կարևորը այս հատվածը, իրանք էլ գրեն, որ մշակութային հաստատությունները որպես կազմակերպային իրավական ձև, ու այսպես ծորակետներով դրա ենթադրենք, ու մենք հաստատուտը ասացրեցինք մինչև վերջ, ու ենթադրենք ունեցանք խնդիր, որոնց նշանակում է, որ այն, որը որ փորձում ենք մի քանի քայլ առաջ գնայինք, հասանք մինչև վերջ ու չստացվեց։ Դրա համար փորձում ենք առավելագույնը այն ինչ որ կա հիմնադրամներում, որոնք որ առանձնահատկություն են, տեղափոխենք այս օրենք, եւ որ ավելի կանոնակարգված կլինի, մեկ օրենքի մեջ հավաքված կլինի։ Գաղափարը սա է, բայց եթե գտնենք, կտնում եմ այն ձևը, որը կա, սա կարելի է իրս մեկ անգամ քննարկել, բայց նախագծում տեսել եք, որ այդ հիմնադրամների օրենքներից բավականին դրույթներ, հա, ոչ թե բերվել են, այլ սահմանվել են նորը, եւ զուգահեռ մոտավորապես 13-14 օրենքներ կգնա, որոնց մեջ փոփոխություն են լինել։ Այստեղ կազմակերպային իրավական ձևի հետ կապված վերջի առաջարկի հետ կապված այս ֆայլը մեզ մոտ քննարկում է չափանիշների մասով, կարծում եմ, որ կարելի է համալսարանել, հիմա քննարկում ենք բազմոցը կամ բոլոր կարծիքներ, այսինքն լիազորում որ սահման 5-ի հատվածով չափանիշները դնի ուսանողություն եւ դասախոսական դասը իրենց հատվածով լինի, որովհետեւ փորձում ենք սրանով ստեղծել պրոֆեսիոնալ առավարման խորհուրդ, հա, քանի որ այդ արքեպը դրված է քաղաքական մասով, դրա համար փորձում ենք ուղղել դեպի ավելի մասնագիտական, եւ այստեղ պետք չի նաեւ իմ կարծիքով նաեւ այդ պետության մասնակցության հետ կապված պետք չի այդքան կարծում եմ անհանգստանալ, որտեղ այստեղ կա երկու մոտեցում,
Սա նաև իրեն իմ կարծիքը, ազգական կարծիքն է, նաև երբ որ փորձում ենք մասնագիտականում քննարկել։ Փորձենք հասկանալ պետության ազդեցությունը, այսինքն պետությունը միայն բացական պետք է ազդի բուհի վրա, ես դրանք համաձայն եմ քաղաքական ազդեցության մասով եւ քաղաքական պաշտոնյաների ընդգրկվածության վրա։ Համար այս տարիների ընթացքում մենք փորձել ենք եւ նախագիծը, որը որ եւս 2 տարի առաջ ա, երբ որ քննարկեցինք, այդ արդյունքը փորձում ենք դնել քաղաքական անձանց եւ նաեւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց մուտքը այդտեղ, որովհետեւ շատ-շատ կարող են մեկ հոգով ներկայացվածնել, բայց ոչ ավելի։ Այստեղ պետք է լինեն մարդիկ, որոնք անցել են ունեն ճանապարհ եւ կարող են այստեղ այդ ռազմավարական ծրագրի մասով այդ ուղին օգտակար լինել։ Եվ այս առումով թող լինի այդ ազդեցությունը, բայց կարևորը չլինի այդ քաղաքական ազդեցությունը, որտեղ ամեն դեպքում կա պետություն, որը ստեղծել է ինչ-որ մի կարույց եւ նաեւ վերջնվելու է ինչ-որ չափով, չի ասում 100% առավելության, որոշակի համամասնության, դա ասում ոչ էլ մեծ ձայն ավելացնում, ասում հավասարով, բայց մասնակցեն, որովհետեւ քո ռազմավարական ծրագիրը այդ մյուս կետը, որը որ զեկուցող, ասենք նպատակը, այսինքն բուհի ռազմավարական ծրագիրը երբ որ կա, ինքը չի կարա պետության ռազմավարական ծրագրից այսպես տարբերվի իրարից։ Ընդհանրապես այն որպեսի տանեմ դեպի զարգացում, բայց ամեն դեպքում ակադեմիական ազատությունների մասով փորձում ենք առավելագույնը ընդլայնել։ Եվ նաև այն մեր գործընկերոջ կա երկրներ, այո, հետ խորհրդային չենք ասում, Ամերիկային թողնենք, Եվրոպային թողնենք, հետ խորհրդային երկրներ, այսինքն ովքեր որ որտեղ են այս քաղաքականությունը, որտեղ կա հիմքը հետևյալը, տալ գնալ որտեղներ հետևյալ քաղաքականությունը, ակադեմիական ազատություն եւ քաղաքական ինքնավարություն։ Դա մի անգամ իշխանություն դա լինում է աստիճանաբար։ Եվ հետ խորհրդային երկրներ, ովքեր որ ընդգրկել են այս քաղաքականությունը, կառավարման համակարգը այս մոդելը կա, համամասնությունները տարբեր են, տեղեր կա պետությունը շատ է, տեղեր կա պետությունը քիչ է, այս դրա մասին չենք ասում, յուրաքանչյուր երկիր ունի իր մոդելները, ունի իր առանձնահատկությունը եւ տվյալ ժամանակահատվածի համար։ Միգուցե մենք 5 տարի հետո կամ 10 տարի հետո արդեն այն խնդիրները, որոնք որ լուծված կլինեն, ուղերում գնանք որովին այլ մոդելներ։ Այս պահի դրությամբ այստեղ կարծում եմ, որ երկար քննարկումների արդյունքում կանգնել ենք սրա վրա, եթե գտնենք լավը կամ լավագույնը, կշարունակենք քննարկենք։ Ելևս այսքան, որպես շատ եթե իհարկե ելնում ենք զարգացման կամ խաղարկացից, ընդունում եմ ձեր ասածը, բայց եթե ելնում ենք վերահսկողության կամ խաղարկացից, այս դեպքում ոչ մի երաշխիք մենք չունենք, թե որ իշխանությունը որ կամ խաղարկացով կառաջնորդվի, զարգացման թե վերահսկման կամ խաղարկացով, դրա համար է մեր մտահոգությունը, ու նաև մենք ունենք մոդելներ, նաև երբ որ արտաքին անդամների հարցը գուհը եւ նախարարությունը իրար հետ բանակցում են, իրար հետ միասին որոշում են։ Իսկ մոդելները ասենք կամ նախարարությունը նշանակում է նրան, որ գուհն է առաջարկում։ Ասենք այս ուղակի բանը բնականաբար ուղակի նշանակումները այս խնդիրները պետք է առաջացնեին։ Ես նաեւ համաձայն եմ, այլ որպես այս հարցը չառաջանան, շատ տակ դնի, որպեսզի մենք կարողանանք այդ գործընթացները, այդ process-ները կամ իրավասությունները դա ոսեմ, այսպես ասեմ, այստեղ հստակ սահման է, որքան մենք կարողացանք այս ռեկտոր միաձուլ մարմին, ռեկտոր կառավարման խորհուրդ եւ ակադեմիական խորհուրդ իրավասությունները ու պարտականությունը որքան մենք կարողացանք հստակ սահմանել, ձեր ասածը տեղի չի մնա, որքան բացել մենք ունեցանք, մենք այդ անհանգստությունը կունենանք։ Համար մենք փորձել ենք կարգավորել, բայց հիմա երբ որ տեստում ենք, կան որոշակի բացեր։ Հա, այս պահին մենք փորձում ենք դրանք լրացնել։ Մենք նույն երբ որ ռեկտորը հաջորդ դրությունը երբ պետք է լինի, հա, ենթադրենք, այսինքն թողելու ենք 3 տարի, ենթադրենք կամ եւ ռեկտորի պաշտոնակատար, հա, այսինքն որ հատվածով պետք է լինի։ Սրանք ոչ այսօր են կարգավորված, ոչ կան, բայց ստեղծած իրավիճակներում նաեւ մեզ ցույց տվեց, որ կարգավորվածի եւ տարբեր ձևերով սա կարող անցնել։ Փորձում ենք այս հատվածները նույնպես կարգավորել։ Դրա համար նաեւ իմ կարծիքով դա է, որքան կարողացանք
եւ նշանակումը, եթե կոնկրետ ռեկտորի մասով ենք մնում, եւ նրա ընտրությունը, անգամ հետ կանչման մեխանիզմները, որքան կարողացան հստակ թվարկել, անգամ այդ 6 հոգին, որը որտա կամ այդ 50% տեղական ազդեցություն չի ունենա, բայց իմ անունին որ բոլորը եկել են տվյալ բուհի, չգիտեմ, հասարակական հիմունքներով տվյալ բուհի զարգացման համար պատրաստ աշխատող անձ։ Հասեմ այլ դիտարկումներ, բայց ես մնամ։ Ահա, շատ լավ, միացա։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, տեսակետը կարող է համակարգի համակարգի առ խոսքը գնում է կառավարման առաջնահերթության մասին, դեմոկրատիական փոփոխությունների եւ գլոբալ առումով մի քանի այս մոտեցումները։ Օրենքը ինչ է տալիս, տալիս է սահմանափակումներ եւ հնարավորություններ։ Հիմա ենթադրենք մենք այս բոլոր հավաքչությունները, որը որ կա, ընդունված։ Արդյոք դա նշանակում է, որ կառավարման առաջնահերթությունը կբարձրանա։ Սուբյեկտիվ է, կարող բարձրանա, կարող իշնի, կարող նույնը, հա, քանի նախադրյալները։ Եթե ավելի խորին հավանում ենք, էլի ցանկացած բարակային կառավարման առաջնահերթությունը մի քանի հիմնական ուղղություններն է, որը որ հաշվել կառավարման ընթացքում կազմակերպչական աշխատանքը, ֆինանսական աշխատանք կառավարում, մարդկային ռեսուրսների աշխատանք կառավարում, հանրային կապերի աշխատանք կառավարում, միջազգային կապերի կառավարում, շարունակել է այս հիմնական խմբերով։ Եթե ավելի խորին հավանում ենք, այս նախադրյալները, որոնք որ մի քիչ կբարելավեն են կամ փոխվեն, դրանք ուղղակի ստեղծում են հնարավորություններ, որ անձը կամ անձերի խումբը, թիմը կարողանա արդյունավետորեն օգտագործել։ Հետևաբար ենք կրկնում, որ իհարկե կարևոր է գծել այդ մեկտեղ ցանկացած բարակային ծերերի բարոյականներ, եթե արդյունավետ կառավարում իրականացվի, ապա դեռ ասենք պատճառներ ցանկների խոսքը գնա ազատության մասին, ակադեմիական ազատության մասին, կարելի է բոլոր այդ հնարավորությունները կառավարել։ Այո, կարևոր են փոփոխությունները, բայց միևնույն ժամանակ ճիշտ կարևոր է, թե ինչ խումբ կամ ովքեր իրականացնելու է փոփոխությունը, սա ոչ մի տեսակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արսեն Հովհաննեսյան, ԵՊ քաղաքացիական ընկերությունի ղեկավար։ Ես փոքրիկ ճշգրտող հարց, պարոն Թապեցյան, լավ, շնորհակալություն շատ ձեր զեկույցին կարևոր շեշտադրումներ կատարելու համար։ Փոքրիկ ճշգրտող հարց, որից հետո ելույթս կներկայացնեմ։ Դուք առաջարկում եք միայն համասարանների համար հիմնադրամի կազմակերպը եւ ականցե ոչ թե բոլոր ուղերի։ Որովհետեւ մենք երբոր բարոֆիկացիաներ ինչի երբոր քննարկում էինք բարձրագույն ուսումնական հաստատության հաստատության նախագծման սկզբնական տարբերակում, մենք տարբերակենք բարձրագույն ուսումնական հաստատության տեսակները, թե ոչ ի վերջո շրջանառող աշխատանքային տարբերակում համասարանը որպես առանձին, հա, բարձրագույն ուսումնական հաստատության առանձին տեսակ ինքնուրույն հաստատություն սահմանվեց, չնայած հետագայում նախագծում չի օգտագործվում, ամեն դեպքում սահմանվեց, դրա համար ուզում եմ հասկանալ, մենք խոսում ենք համասարանի մասին, թե գուհերի, որովհետև կան գուհեր, որոնք ըստ էության չեն կարող ունենալ հիմնադրամի կարգավիճակ, օրինակ ճգնաժամային կառավարման ակադեմիա կամ ռուսական ակադեմիա, որոնք ենթակայեն, պետք է ունենան պետական ենթակայություն, իրենք չեն կարող ունենալ պետական ենթակայություն։ Եթե այդ դեպքում խոսքը միայն համասարանների մասին է, պետք է հասկանանք արդյոք այն ուղերը, որոնք որ մենք ի նկատի ունենք այս պահին, իրենք տեղավորվում են գործող նախագծով առաջարկող համասարան հաստատության տակ, եւ եթե չեն տեղավորվում, չլինելու դրանց հետ։ Այսինքն ԵՊՀ-ից բացի մենք ունենք, չէ՞, էլի բարձրագույն ուսումնական հաստատություններ, եւ որքանով իրենք ըստ էության համարվում համասարան, թե ոչ։ Եվ եթե անդրադառնանք կազմակերպայական ձևին, իմ կարծիքով կազմակերպայական ձևը ինքը պետք է լինի միջոց հասնելու այն նպատակներին, որոնք մենք հետապնդում ենք, այսինքն ինչ ենք մենք ուզում հասնել։ Մենք ուզում ենք բարձրացնել բուհական ինքնավարության մակարդակը, սահմանել կառավարման նոր կարգ, ֆինանսավորման, աշխատողականության, եւ եթե այս ամեն ինչը մենք սահմանում ենք, մենք ըստ էության կարող ենք, ես համաձայն եմ, որ գործող կառավարման պայմաններում ամենաճկուն ձևը հիմնադրամն է, եւ որտեղ նա այն հնարավորություն տալիս առանձին կարգավորումներ նախատեսելու, բայց օրինակ փողակների մասին օրենքներ ստեղծման, հիմնադրման, գործունեության լուծարման, վերակազմակերպման մասով թույլ է տալիս այլ օրենքներով սահմանել առանձնահատկությունը։ Եվ որքան մենք նեսում ենք, որ բուհերը գրեթե բոլոր առումներով ունեն առանձնահատկություն, այստեղ արդեն առաջանում է այս
անհրաժեշտությունը արդյոք հիմնադրամը որպես կազմակերպ իրավական ձև ինքնին, այսինքն այն բոլոր առանձնահատկությունները, որ ուղղում եք սահմանում եք առընդհատ առընդհատ, դրանով արդյոք ՀՀ-ը չի դադարում լինել հիմնադրամ, որովհետև եթե իրանք անընդ բոլոր առումներով ինքնի առանձնահատկությունները, արդյոք ինքը արդեն տեղավորվում է հիմնադրամի հասկացության տակ, որը դրված է քաղաքացիական ազգերքով կամ հիմնադրամների մասին օրենքով։ Որտեվ երբ որ մենք խոսում ենք հիմնադրամների մասին օրենքի մասին, այնտեղ կան կարգավորումներ հստակ հիմնադրի մասնակցության չափը, աստիճանը, հոգաբարձության խորհրդի ֆինանսավորման առանձնահատկությունը ընդհանուր կարգը եւ հաշվետվողականություն։ Բուհերի մասով մենք ունենք գրեթե ոչ չհամընկնող կարգավորումներ հիմնադրամների մասին օրենքի հետ եւ դա աստիճան տրամաբանական է։ Իհարկե չենք խոսում այն խնդիրների մասին, որոնք կարող են առաջանալ հաշվետվողականության առումով, որովհետեւ օրենքի աշխատանքային տարբերակում հաշվետվողականության մեխանիզմները այլ են, բայց հիմնադրամների մասին օրենքով նախատեսված 36-ով նախատեսված հաշվետվողականությունը դա չեն կարող բացառել։ Դա մի քիչ շատ իրավական հարց է, հետագա կարող են քննարկել գրեթե հնարավորություն լինի։ Եվ մյուս հարցը, որը որ մենք այստեղ չքննարկեցինք դեռևս, ոսկի գնումների գործընթացին է վերաբերում։ Մենք երբ որ օրենքի նախագիծը քննարկում ենք, եւ դրանից առաջել ու միջև հիմա քննարկվում է որ գնումների մասին օրենքը գործող կարգավորներով որոշակի առումով ոչնդոտում է համասարանի գիտական կամ, չգիտեմ, բարձրագույն դաստական եւ գիտական գործունեության սլանի մեջ ընդհանուր տեղավորումա։ Ինքը առանձնահատկությունն է, որ այդ գործող գնումների մասին օրենքը ասում է, որ հիմնադրամները, որոնք հիմնադրել է պետությունը, պետք է առաջնորդեն գնումների մասին օրենքը։ Եվ այդ առումով էլ մենք ինստիտուտը մտածելու կարիք ունենք փոփոխությունը կատարեն գնումների մասին օրենքում, թե փորձենք գուհին տալ այն կազմակերպական ձևը, որով հնարավոր կլինի գնումների մասին օրենքը որոշակի առումով չասեմ շրջանցել, բայց չտարածել այն հարաբերությունների վրա, որոնց վրա մենք չենք ուզում, որ այն տարածվի։ Իմ կարծիքով, եթե մենք փոփոխությունը կատարենք գնումների մասին օրենքում, մենք ռիսկ ունենանք այն տեսանկյունից, որ կգտնվեն այլ կազմակերպություններ, որոնք փորձեն իրավական ֆիկցիայի միջոցով հիմնավորել իրենց առանձնահատուկ լինելը եւ դուրս գալ գնումների մասին օրենքի կարգավորումներից։ Հա, եւ ինձ այսքան դրստեղության իմ երկրի հովանդակությունը, եթե հարցեր լինեն, կարող եմ պատասխանել։ Շնորհակալ եմ։ Ճիշտ ասած, բոլոր հարցերը, որոնք բարձրացրեցին, ինձ տարբերական էին, վերաբերում էին գողական կառավարմանը եւ ազգակերպային իրավական տեսակի ընդհանրապես, բայց օրենքի հետ կապված մի գլոբալ շեշտադրում կա։ Այս փոփոխությունների արդյունքում ինձ համար կարևոր է հետևանը. հանրային բուհը մրցունակ է, եթե մենք համեմատենք մասնավոր բուհի կամ չգիտեմ միջնակական պայմաններով աշխատող բուհի հետ։ Եթե մենք հանրային բուհին սահմանափակում ենք թեկուզ հասույն գնումներով, ծրագրերի ինչ ոնց է կոչվում, մենք ունենք հավատարմական ինստիտուցիոնալ հավատարմականություն եւ ծրագրային, չէ՞, ծրագրայինը արդեն հայերենականից կամ հանրային դուտերի, չէ՞, չէ՞, բայց ասում են, որ մասնավորների պարագայում ծրագրային հավատարմականությունը կամ ընտրական է դարձել, ոչ եթե միջպետական բուհի չի վերաբերում, միջպետական ինստիտուցիոն չի վերաբերում, երբ երկրորդ միջպետական բուհի, այստեղ ասում են, որ ոնց որ ընդքի տարածում է, դա հա հա ցա դա շատ կարևոր է, ուղի հենակ ուղի հենակություն, եթե չկա պետական չի ճանաչում է դրաս որակալում, նա միջպետական լինի, ուզում է օրենքը հստակ դրված հասմայն դրույթների մասով հստակ դրված է եւ մինչեւ 23 թվականը դրված է ժամկետ, որոնք պետք է ասեն ինստիտուցիոնալ այնտեղ ծրագրային։ Դրանից հետո դրա ամբերակեր։ Այստեղ ես կարող եմ միապես ներկայացած եմ, կարող եմ քիչ ասեմ։ Հստակ դրված, որտեղ։ Հիմա հիմնական շեշտադրումը եւ ինձ հուզող հարցը հետեւյալն է։ Այս օրենքի ընդունման հանրային բուհը մրցունակ է թե ոչ։ Եթե մենք հանրային բուհի համար շատ կոշտ չափանիշներ են սահմանում, իսկ մասնավոր բուհը կամ հենց այդ միջպետական պայմանագրով համաձայնելով շարժվող բուհը, դրա հիմա վրա ստեղծված բուհը կարողանում է շրջանցել մեր մրցունակությունը նվազելու, որտեղ մենք պետք է կարողանանք շատ համաժեք շուկային արձագանք։ Հիմնական խնդիրը, որ ես տեսնում եմ, դրանում է, բոլոր
մարդիկ, ովքեր ծանոթ են գնումների մասին օրենքին, գիտեն, սա շատ դաժան ընթացակարգ է։ Նույնիսկ հենց համալսարանում երբեմն խուսափում են այդ գնումների մասին օրենքով որոշակի գնում կատարելուց, խոսքը վերաբերում է գործողություններին եւ այլն, մարդիկ ավելի շատ դերադասում են իրենք իրենց միջոցների հաշվին գնան կոնֆերանսների մասնակցեն, քան անցնեն այդ դաժան ընթացակարգը։ Իմ հիմնական մտահոգությունը սա է, որ հանրային բուհը մրցունակ լինի։ Մենք հանկարծ մեր մրցունակությունը չսահմանափակենք։ Շնորհակալություն, մենք արդեն մոտենում ենք ամփոփմանը, Սիանուշ Քարոյան, ձեր ելույթը եւ ես մի քանի բաներ իրականում ուզում ասել, որտեղ էս նախագծի շրջանակներում բավականին են շատ ինֆորմացիա հավաքեցին եւ նաեւ առիթունեցան միջնելին այդ տեսնելու ուշադրություն է։ Մեր ամփոփիչ աշխատաժողովի վրաստանությունը ունենք էքսպերտ եւ ունենք Բելարուսից, ոչ ենք էս երկուսից ընտրել, որովհետեւ երկուսն շատ յուրօրինակ փորձ են անցել բարձրագույն կրթության բարեփոխումների, շատ տարբեր տեղեր դուրս գալու բնականաբար Վրաստանի փորձը հետաքրքիր է տարածաշրջանային առումով, եւ Բելարուսինը բնականաբար հետսովետական երկրներում հետաքրքիր է տեսնել, թե օրինակ ինչա կատարվում է մետաժ։ Ուրեմն Վրաստանում բոլոր համալսարանները եւ բարձրագույն կրթական հաստատություններում պետությունը որևէ միջամտություն չունի, զրո հարաբերից եւ զրո միջամտություն։ Ոնց է կազմակերպում իրացման կդնեն բանը տեսաբանությունը, կարող եք տեսնել, թե ոնց հարաբերական կազմակերպում բավականին դաժան process է անցել, բայց կարծեք թե հիմա դժգոհ չեն եւ ակադեմիայի հարցնատեպած եղել ժամանակի ինչպես եւ հիմա մեզ մոտ միացնելու չնացնել, ոնց միացնել եւ այլն ու այլն, իրանք մի քանի փուլով անցել են։ Հիմա եկել են ինչ-որ մի ձև կառավարման, որից կարծես թե շատ դժգոհ չեն, ամեն դեպքում տենց բավական եւ ակադեմիական շրջանակը շատ դժգոհ չի։ Ուրեմն Վրաստանի փորձը էսա, եթե ցենց ու մի ասեմ, Բելարուսի փորձը շատ ավելի առօրինակ ու բարդ փորձ է, որտեղ Բելարուսում քանի որ ուղղաձիգ կենտրոն բանկ կառավարման համակարգն է, այսինքն ոնց որ թե նախադարնաբնորոշում ինչ լինի, ոնց լինի, եւ ուղղակի արգելում են, ասենք, բոլոր այն նախաձեռնությունները կամ հնարավորությունները, որոնք ասենք նախադարը բանիչ կարելի է։ Ուրեմն ես հիշում եմ, որովհետեւ ներկա էր եղել, նույնիսկ հարց հատրվել է այդպես արդյոսնախարությանը, մենք կարող ենք բոլոնիայի ու ստանձնած պարտավորությունները չկատարել, էլի արդյոսնախարությանը այդպեսի հարցադրում է։ Եվ օրինակ ասեն բուհ են իրենց ստեղծել, եւ այդ բուհը ստեղծողներից մեկն է եվրոպական համալսարանը, փորձել են Մինսկում ստեղծել, չի ստացվել, ավելը Միլյուսում է լինել, բայց Բելարուսներ են նախաձեռնողները, ու նույնիսկ այդ մենք հյուրը, բան արդեն ոչ ֆորմալությունների ժամանակ ուզում ենք դրանից, որ ասենք կարող է, բայց իրանք փոխեցի են բանալիս, որ կարող է այսօրվա համալսարանները պիտի ոչ թե խոսեն էֆեկտիվությունից, կրթության եւ առասարակադրի փոխանցելու, այլ ազատությունից։ Հիմա հասկանալի է, որ սա իհարկե փորձն է, եւ ասենք այդ նույն Վիլնյուսում հիմնադրված եվրոպական համալսարանը իրան դիտարկում որպես այս նա ազատություն փոխիկ կենտրոն, ոչ թե որտենց մի էֆեկտիվ կրթությունը մեծ հաշվով իրականացնի։ Հիմա այս շատ հետաքրքիրը տեսնել այդ սովետական երկրներում տեղի ունեցող process-ները։ Ռուսաստանը մի քիչ այլ է, որովհետև այնտեղ մի քանի տարբեր բաներով է կարգավորվում, իսկապես այն ժամանակակից չկա, որ բոլոր համալսարանները ենթարկվում, եթե նախկին պետության պետական համալսարանները պետության կողմից են հիմնադրված, ինչպես ասում են, բոլորը չի, որ նույն սկզբունքներով են ոնց որ թե կառավարվում, ամբողջովին չգիտեմ, այդ ոնց է տեղ ունեցել համալսարանները գնացել այդ փոփոխությունների պետության հետ աշխատանքի արդյունքում որ թվականներին ոնց, բայց մեկի բանը հետաքրքիր է, Ֆիստեֆը վերջին անգամ բաց հայտարարությունը դրել ռոխաբարձությունների խորհուրդ հավաքին եւ աշխարհից դիմել են ուղակի մարդիկ, իրենք որոշել են արդեն հավանաբար ունեցել են մեկին չափանիշներ, որոնցով ձևավորվել է իրենց ռոխաբարձությունը։ Կներեք արտաքին անդամների թե կարծեմ արտաքին ներքին չի եղել, ես էլ շատ հետաքրքրի, բայց ես պետքա ճշտել, ես պետքա ճշտել, կարող են դեր ունեցել են նախկին շրջանավարտներ, որ արդեն ենթադրենք Ռուսաստանում չեն, կարող է սենց բաներ արդեն լավ չեմ դիապետում, բայց այս բաց կամ չէ, բայց հիմա ներողություն, ես հասկանում եմ, որ Ֆիստեֆը կարևոր է բանաներ աշխարհում, ես չգիտեմ Հայաստանում ենք արդյոք ունենք նման բուֆ, որ կարա տենց բաց կամ չանի եւ օրինակ ձևավորի ոգավարությունների խորհուրդ։ Մենք ֆոկուս խմբերի քննարկումների ժամանակ հիշում եմ, որ տենց մի քիչ կիսամորով բան, բայց ասում եմ, ինչու ոչ, եթե կա սկյուր եւ մենք էլ տենց մտածում ենք մեր սկյուրքն այդ բավականին ներուժի է դիաբետում, ոչ թե սկյուրքից գնանք գտնենք այդ մարդուն ասենք արիստե, այլ մենք բաց կանչանենք, բայց միևնույն ժամանակ բացատրենք ինչի են ուղղում, արդիք են անհրաժեշտ ստեղ
ովքեր են պետքստեն, որ այդ մարդիկ հասկանան իրեն դիմը, թե չդիմեն իրեն, չո՞։ Որտեւ եթե մեր բաց կանչերը լինում են նենց համեցեք, բայց թե ով պիտի համանու համենա, ինչի պիտի համենա, բարձ չի լինում, էլի։ Այսինքն ես որպես այնց գաղափար բանի հետ ֆոկուս խմբիքունակների ժամանակ մենը չելա, երբ որ ես դիստեղի դեպքը աչքի առաջ ունենում։ Հիմա գալով նրան ես շատ շնորհակալ եմ վերջապես ես հասկացա փողակների եւ հիմնադրամների ամենահերական տարբերությունը, որը երկար ժամանակ չէի կարողանում հասկանալ, ու ասես հարցում էի, ոչ մեկ չէր կարողանում։ Ասել եմ շատ ընկերություն։ Հա, ոչ մեկից ես չէի կարողացել մեզ պատասխան ստանալ, ոչ ասեմ փորձեի հասկանալ։ Ինչ նկատի ունեմ, մասնավորապես որ հիմնադրամներով ոնց որ թե նախատեսվում է ավելի նպատակային գործունեություն, չէ՞, թույլ է տալիս ավելի նպատակային ծավալել գործունեությունը այդ ձեռնարկատիրական, քան օակներով։ Օակներով պահագին բան կարող ենք անցկացնենք, իսկ սկսենք չեն կարա պիտի հենց բուհի ծրագրերին եւ գործունեությանը վերաբերվի։ Այս ըստի շատ լավ բան է, շատ այնց կարևոր կետ է, որովհետեւ ասենք ավելի ինչու չես կարող զբաղվել, եթե չի համապատասխանում կամ չես կարողանալ, եթե չի համապատասխանում կոն բանը, ասենք ծրագրերին կամ նպատակներին եւ այլն եւ այլն։ Այս մյուս կողմից մի կարևոր հարց կա, որին մենք երի ֆոկուս խմբերի քննարկման ժամանակ ենք բախվել, երբ որ ներկայեր Յուրի Սարգսյանը, հավանաբար մեծ մասից գիտեք Յուրի Սարգսյան, որի տեխնիկ համալսարանի նախկին ռեկտորն էր եւ ըստ էության էս ամբողջ ուղական բարեփոխումների մեջ հայտնել է մարդը հիմա, հա՞, այո, բոլոր բարեփոխումների մասն է եւ շատ ուրախ եմ, որ այդ ինստիտուցիոնալ հիշողության կրողն է։ Բավականին երկար ինքը իր փորձը ներկայացրեց, ինչն է հետաքրքիր, ու նաեւ ամերիկյան համասարանի համահիմնադիրներից մեկն է Հայաստանում։ Ինչն է հետաքրքիր, որ ասում է, դե ես եմ այդ նախաձեռնողներից մեկը, որ ասենք անցնեն հիմնադրամների, որովհետեւ տեսան, որ կառավարման այդ ձևը կարողան միջ արժունավետ է, հետո տեսան, ոնց որ լավ չի աշխատում այս մոմենտում, ու շատ կարևոր մի բան ասեց, ասեց, ոնց որ անընդհատ մեր այս գույները, որոնք որ հիմա սահմանում են որպես հանրային գույներ, ինչքան ասվում են խորհրդային ժառանգություն մնացած գույների մասին, չէ՞ խոսքը, ոչ մասնավոր հետո 90-ականների հիմնադրված գույերի, ճիշտ եմ հասկանում, եթե չէ սալեմ ուղի, եւ ոչ էլ ասենք այս միջպետական համաձայնագրերով հիմնված գույերի մասին խոսքը, ուրեմն այս գույերն ասեց անընդհատ ստիպված են եղել ենթարկվել կամ հարմարեցվել ինչ որ բաների, ժողովական կարգավորումների, որոնք որ գործել են այդ պահին, ասենք այդ պետության մեջ, ու ի վերջո իրանք ոնց որ չեն գտել իրենց համապատասխան, այլ ձեր լեզվով ասած, իրավակարգավորման ձևը, ու ինքնասես ես շատ կուզեմ, որ ասենք հենց մի ձև գտնվի, այսինքն մարդ, որ այդ բոլոր բաների մեջ ու հանցելի վերջո, ես պարզապես հենց բաներ, ու ես շատ ուրախացա, որ երբ որ ասեցիք, որ սենց նախաձեռնություն կա եւ մտածվում է, ոչ թե նախարարությունը ինչքան հասկացա, ամեն դեպքում ես հարցը կա, քննարկումը կա, որ կարող ուրիշ բանը պետք մտածեք կարգավորման ձեր, եթե վերջո անցած կանգնեք այդ խնդրի առաջ, ես չբավարարում, ես չբավարարում, նա խնդրական դեպք է դիրքա, կամ եթե ուղղակի չենք ընդունում, որ որն էլ ընդունենք, մեկ է խնդիրներ լինելու են, ուղղակի հասկանում ենք, որն այստեղ առավելությունը եւ որն ի վերջո թերություն։ Եվ մի բան էլ այս միջպետական գույներին է կապված, ուրեմն տեսեք, Հայաստանում ամերիկյանը մասնավոր է, չէ՞, միջպետական գույն, միջպետական, այո, Հայաստանի Հանրապետությունը հիմնադիր կողմը հանդես գալիս, միջպետական չի, Հայաստանի Հանրապետությունը հիմնադիր կողմն է, մյուս կողմը պետություն չի, մյուս կողմը պետություն չի, այո, մյուս կողմը պետություն չի, այսպես շատ ուրախ եմ, որ իր կայքներ որ բացում են, ինքը դերում է, երկու տարի առաջ Վասկով անցավ ամերիկյան համալսարանը, Վասկով անցավ, ստացավ իրանց անցան ամերիկյան ակրեդիտացիոն կառույցի կողմից, իրանք չունեն սլավոնականները, բայց նաև ռուսական
որակի կենտրոնովածով։ Ինչ է խոսքը։ Տեսեք, այդ համալսարանի յուրօրինակը եւ հիմնադիրներն են ասում են նրանում, որ ես ոնց որ սկյուրքայերի եւ այլ հայրենիքի համատեղ ծնտալ։ Այս ֆրանսիականություն ու սլավոնականի ծրանով է տարբերվում ես անասան, որտեղ գիտեք մի խոս սկյուրքայերեն ուղակի որոշումն է եւ պետությունը իսկապես աջակցել է ցնական թվականների ինչպես բանսիքիացան ասած դուք ապրել, այսինքն շենքն ապրել եւ տարածքն դրամադրել մնացած ամբողջ եւ հիմա փաստորեն պետությունը կարծեմ մեկ անձով ներկայացված է, չէ՞ միայն նախարարն, եթե չեմ սխալվում, ղեկավարությունների խորհրդում։ Նպատակը ներողություն է խնդրում, պարզապես այն ժամանակ եղել է հենց սեյսմիկ հետազոտություններ բաներ իրականացնելու համար երկրաշարժային գոտում գտնվող երկրի, ոչ այս այդ նպատակով բնականաբար պետությունը ինքը եղել է տեխնոլոգիական համալսարան, հետո փորձել է եւ հիմա է փորձում ընդլայնվել։ Ինչ վերաբերվում է ծրագրերի հավատարմագրմանը, հավատարմագրելը առանց դրա հնարավոր չէ լինում ակի կրթությունը իրականացնել։ Ես հիշում եմ, որ բավականին երկար բարդ process է ծրագրերի հավատարմագրումը, երբ որ հատկապես բակալավրական ծրագիրներ ստեղծվում ու ձևավորվում, այդ ագին երկար է տևել, երկար բանակցությունների քննարկումների եւ աշխատանքի արդյունքում այդ կարծիքը առանց հավատարմագրման ինքը չէր կարող ուղղակի աշխատել սփամբով եւ կարծեմ այն ժամանակահատվածի ոչ նախատեսված է բոլոր հաստատությունների համար ինքը անցնում է այդ ժողովրդական վերագրանցման եւ վերա չգիտեմ ինչա փոխում ասենք այս բոլորը անցնում է բարբերաբար ուղղակի բանով մենք անցնում ենք այսինքն գալիս են չվարչությունները լինում եւ այլն այսինքն ինչ որ մնացած ուղերն այդ ընթացակարգը դեղել է այդ ամբողջ չկա։ Հիմա ես մի հատ այդ հիմնական հարց ունեմ, որ իրականում իսկապես ինձ մտահոգում է, այս մեր ուղերի հետ կապված հատկապես այն ուղերի, որոնք որ սահմանում են հանրային ուղեր։ Ինչ է հանրային ուղեր։ Հիմա եթե այս սահմանենք, այդ իրավական կարգավորման ձևերներ կարող են հանկարծ ավելի հեշտ լինի հասկանալ։ Ինչքան ինչն են սահմանում հանրային համալսարան։ Պետության կողմից հիմնադրված։ Պետության կողմից հիմնադրված։ Մասնավորները սրա մեջ չեն մտնում, բնականաբար։ Մասնավորները կարան լինեն ոչ պետության կողմից։ ՍՊ կողմից։ Օկեյ։ Այս հասկացա, հանրային համարվում է միայն պետության կողմից հիմնադրվել։ Հիմա այս դեպքում պետության որտեղ ինչ եմ հարցնում։ Վրաստանում տենց չի, երբ որ ասեցի, որ պետության միջամտությունը 0 է, իրան ոչ ֆինանսական միջամտություն ունեն, ոչ կառավարման, բայց իրենք ինչ ունեն, ասում են, եթե կան ինստիտուտներ, որոնք կցված են համալսարանների եւ ասեն, պետությանը անհրաժեշտ է ինչ որ մի հետազոտություն, ինչ որ մի բանի մասը ընդհանրենք, որ ուզում է տեղեկություններ ստանալ։ Ինքը պետությունը հայտարարում է դրանում, որին կարող է դնել այդ կենտրոնը, կամ ինքը հատուկ բացումը, ասում է, ես այս կենտրոնները, որոնց հրանում են մասնագիտացած, կարող են դինել։ Եվ ասում են, բուլը ցանկացած, այսինքն նաև այդ նախկին պետական բուլը կարող են դինել ստանալ այդ դրամաշնորը, իրականացնել այդ ծրագիրը պետության համար։ Այսինքն իրանց մոտ այնպես ոնց որ անցել են մրցութային սկզբունքի պետության հետ համագործակցության, էլի։ Դեռ մի բան դեր ասեմ, իմ կարծիքով, եթե տենց հանում, առավելը ֆունդամենտալ բնագիտությունը կմահանա։ Որտե ֆունդամենտալ բնագիտությունը ֆինանսավորվում է բանով, բայց ամենակ չի ֆինանսավորվում պետության կողմից, չի ֆինանսավորվում, ֆինանսավորումները իրան կողմից ինչ-որ կոմիտեի կողմից որոշակի ուղղությունը որոնք որ ֆինանսավորում են կարող մոտ լինի այդ ուղղությանը, բայց մենք նաև մեր օրենքով դրել ենք այս նորով այդ ծառայությունը, որտեղ եթե մասնավորի այդ ուղղությունը կարող է դա, բայց երբ որ ասում եք 0, իհարկե մենք հիմա փոքր թեմայից փոխվում ենք արդեն իրավականից, դա պետությունների համար ովքեր ուրացել են 0-ի ամենահեշտը,
Լավ արդյունքներա ցույց տալիս։ Պետությունը ձերբերելու հումա։ Չէ, ես ասում եմ պետությունը, տեսեք, պետությունը։ Չեմ ասում, չէ, այստեղ կա հետևյալ գաղափարախոսությունը, որպես օրենքի մեջ չկա դա դրած, էլի։ Մենք շատ ենք այստեղ սա քննարկել նաև, վերջիվերջո պետությունը հումա ֆինանսավոր, ինչի համար է ֆինանսավոր։ Եթե պիտի ֆինանսավորի, թե չպետք է ֆինանսավորի։ Այստեղ կա երկու հարց կա։ Այս սոցիալականը թողնենք պետքով, եթե պետությունը որպես գրումա, որ ասի յուրաքանչյուր քաղաքացի, ի յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր մոտիվացված քաղաքացի, հա, իր ուրախությունին համաձայն ստանա այդ կրթությունը ու հասանելիությունը, սա այլ բան է։ Եթե որ դու վերցնում ես, որ ես միայն հետազոտություն եմ տալիս, սա այլ գաղափարախոսություն է։ Բայց մենք որտեղ գրել ենք այս մյուսը, միգուցե ծավալը փոքր, որը կամաց-կամաց ավելացրի, բայց դրույթները, որը որ դրված է, քաղաքականությունը ուղղված է հենց դրա։ Ծնվելին պետք է տալ միանշանը, բայց նաև այստեղ պետք է տալ բուհերի ֆինանսավորումը, պետք է ինստիտուցիոնալ ֆինանսավորումը, պետք է տալ բուհերի։ Ես հա մի քիչ ուրիշ կերպ եմ, այդ սոցիալական քաղաքականությունը մի քիչ ուրիշ կերպ ավարտվում, եւ սոցիալական քաղաքականությունը չի բացառվում, էլի։ Ուղղակի մի քիչ նենց է դիվերսիֆիկացված, որ ինչ-որ բաներ կան, էլի։ Հիմա կարող եք զեկուցումը լսել եւ արդեն դեպքում չտեսնեք։ Ինչի է այս, ինչի ասացի, որտեղ տեսեք քննին ինչի որ ես մտածում եմ Հայաստանը դեր ճիշտ առա կամ ես ձեր լավը։ Բացարձակապես չէ, որտեղ ինչի ասացի, իրենք ամեն մեկը ոնց որ իրենց երկրի շատ լավ պայմաններից ու փորձից են, էլի, այս լուծումների։ Հարցն է նա, թե ասենք մենք հիմա Հայաստանի քրթական համակարգը, բարձրագույն քրթական համակարգը, իրեն սահմանը եւ պետությունների հերթին, իրեն սահմանում է ինչ իրավիճակին գտնվող եւ ըստ այդը ինչ քաղաքականությունը մշակվում։ Այդ իմ հարցը, հիմնական հարցը սա է։ Արդյոք մեր բուհերը, մեր համասարանները, կլինի, եթե նա ես դեպքում խոսքի հիմնական համայնային համասարանների մասին է, իրենք իրենց սահմանում են որպես ով։ Եվ ըստ այդմ նոր, ասենք, կարիք կա, ասենք, ունենալ ավելի ընդհարցակ կողմնակցությունների խորհուրդը, ավելի փոքր կառավարման խորհուրդ ունենալ, չունենալ կամ ավելի ընդհարցակ ավելի փոքր։ Ինձ թվում է, այս ինքնա ոնց որ իրենք իրենց տեղը սահմաններից է գալիս, բավականին շատ հարցերի պատասխան է, որ անկեղծորեն ես ասենք այդ հարցումն եմ, ես երկար ժամանակ բացում էին բուհերի կայքերը ու փորձում ես հասկանալ, այս բուհը ինչ ծրագիր է իրականացնում եւ ինչով է նա տարբերվում այն մյուսից։ Բացի նրանից, որ ստեղ մանկավարժներին պատրաստում, ստեղ չգիտեմ ինչ են պատրաստում, ընդեղ էլ չգիտենք ինչ են պատրաստում, ագրոնոմ են պատրաստում, այդ ախին եթե բուհը շատ սպեցիֆիկ է, բայց եթե իրանք հիմնականում հումանիտար են, մեծ հաշվում ես տարբերություն չեմ գտել, ասենք այն քրթական ծրագրերի մեջ, որ իրականացնում ասենք մանկավարժական համալսարանը, ԵԿՀ-ն կամ ՍՎ-ը, եթե ասենք օտար լեզուների մասով է քրթական ծրագրերը եւ այն ամբողջ ընդհանուր նաեւ ծրագիրը համալսարանական, ինչով են իրարից տարբեր, որ ասենք եթե ես որոշել եմ օտար լեզու սովորել, գնամ համալսարան ԵԿՀ ոչ թե Բրյուսել կամ հակառակը, չգիտեմ ուր գնամ, էլ ասենք եթե որպես ես ուսանող որոշեմ այստեղ եմ ուսում, ոչ ստեղ, մեր մոտ սովորաբար այդ ընտրությունը ոնց է կատարվում, դեռ լավ են սովորացնում, ընդ էլ են սովորացնում, ընդ էլ ուսումնավարձի բարձրը ընդ էլ ցածրա, կամ չգիտեմ, սենց է կարգավորվում։ Հիմա ստեղ լրիվ ես համաձայն եմ պարոն Սուրքյանի հետ այս ծրագրերի մասով, որ եթե համասարանները իսկապես իրենք սահմանեն իրենք որոն եւ ինչ ծրագրեր են իրականացնում, բնականաբար պետության համար էլ ավելի հեշտ կլինելու խոսել այդ կառույցների հետ, եւ ասում եմ այդ կառույցները ավելի հեշտ լինելու պետության հետ գտնել համաձայնություն համագործակցության, էլի, թե չէ ասենք իսկապես կոսմետիկան ու 20-ի 30 10 11 չգիտեմ այսքան այնքան ասենք ու քիչ ավելի տենց բան ու։ Իսկան շնորհակալություն ես ունեմ շատ։ Ձեր հարցի պատասխանը դուք շահագործել եք մեր բուհերի կայքում։ Երբ գտաք ձեր հարցի պատասխանը, այդ ժամանակ իմ ասել է, որ բուհերի կառավարման խորհուրդները ձևավորված է, արդյունավետ աշխատում են եւ պետության հետ կարողացել են գտնել իրաց առաքելությունը։ Այն պատահական չէ, որ ասացի, որ պետք է մենք դասավորական ծրագրերի վրա ուշադրություն դարձնենք։ Դրան համաձայն է, որ բոլոր բուհերում, այսօր երբ բացում եք, պետք է նպատակը բոլորին մի ձևակերպում փոփոխվի փաստով գնացնել։ Այս մշակույթն է, որը
պետքա փոխի դրան արում ասում երբ որ գտնենք այդ պատասխանը բույի կայքը դուբացի դասի որ մենք այս այ մեր առաքինը ասենք որ մենք ինչ որ բան արեն եթե չգտնենք ուրեմն ոչինչ չեն կարի ոչինչ չի փոխի ես օրինակ շատ կուզեի որ պետքության կողմը երկար արդեն քիչ միջանտի եթե իսկապես ասենք համասարանին նեքան ակտիվ են որ իրանք են թե արդեն չի մտած թե նա դուք համակցեք մենք ոնց որ սահունը միշտ մանը մեջ են մտնում վերջին միջանտությունը ծխնցրել պարոն ասեն Հովանեսյանի որ այստեղ Հայաստանի Հայաստանի փորձը մեջ դրված այստեղ ես փոքի ուղակի շատ փոքի դիտակում ինչու է Հայաստանում կամ Լատվիայում կամ Էստոնիայում կամ Լիտվայում որ հետևորդային երկրներում ինչու է օրինակ պետությունը քիչ մասնակցում եւ ինչու է ստացել որ դրանք շարունակում են մնալ հանրային գույնը։ Չի պարզվել Բելարուսը շատ մա։ Հա, չէ, Բելարուսը մի քիչ է ավելի ուշա։ Ինչու է եվրոպական հետևորդային։ Հա, ինչու է այդպես։ Այդպես է որովհետեւ այդտեղ իրավական համակարգը զարգացել է ուրիշ ձևով, որը մենք փորձում ենք զարգացնել մեր մոտ խոսքը հանրային իրավունքի իրավաբանականաց եւ մասնավոր իրավունքի իրավաբանականաց դասակարգման մասին է։ Այնտեղ այսպես կոչված համասարանները իրենք public entity են, հանրային իրավաբանական անձիք են, բայց իրենց գործերը ինչի շատ դեպքում պետք չի որ հիմնադրի պետություն։ Բայց մեր մոտ, քանի որ չկա այդ տարանջատումը, իրավական մակարդակում չկա տարանջատումը, մենք ունենում ենք այդ խնդիրը եւ այդ խնդիրը մենք ունենք դեր մեր եվրոպական գործընկերների հետ իրենք մեկնաբանություն են տվել, որ հա չի համարվում հանրային Երևանի դեպքում չի համարվում հանրային այդ դրամաշնորի եւ որ մենք ցույց ենք տալի որ հիմնադրամասայի այդ հայաստանում քաղաքացիական ազգի տեսանկի մասնավոր իրավաբանական եւ մյուս հարցը մեր համալրությունն է մեր համալրությունը ունի ձևակերպում ասեմ իրա ես կարգուցե շատ ուղղակի չկարողանամ մեջ բեր որ յուրաքանչյուր ոք ունի պետական եւ այլ բարձրագույնական հաստատություն մրցութային իմունքներով հա ընդունվելու իրավունք կոպիտ ասած Եթե որ օգտագործում պետական եւ այլ բարձրագույն ուսումնական ստասնում ունի պետական բարձրագույն ուսումնական հաստատություն։ Եվ ըստեյության օրենքի միջոցով փորձի արել հանրային պետականը դրել նույն դաշտ, որովհետեւ այլ ձևով մենք չենք կարող ունենալ հիմա հանրային ու, որովհետեւ հանրային իրավունքի իրավաբանական անձ տերմինի իրավաբանական մենք չունենք։ Այս գործընկերներ, ես մինչև ամփոփել եմ, խնդրեմ ձեզ հետեւյալը։ Ես ձեզ հետ կապ եմ ապահովում, հա, հիմնականում այդ մեսենջերի միջոցով։ Առաջիկա օրերի ընթացքում մի թեմա ինստիտուցիոնալ մակարդակի, ու կոնկրետ այս դեպքում Երևանի Պետական Համալսարանի վերաբերյալ։ Եվ մի թեմա համակարգային մակարդակի, որը որ ձեզ ամենաշատ այսպես հետաքրքրում է, որը որ ամենաշատ այսպես ամենահրատապն եք համարում։ Խնդրեմ ինձ ես առաջիկա օրերի ընթացքում, ով որ կցանկանա, ով որ հավես կանի, ուզենա, ուղարկեք մեր հետագա քննարկումներից մեկը, փորձենք մի քիչ ավելի այսպես օրակարգը ավելի ընդգրկուն ներկայացուցիչությամբ ձևավորել։ Ամենադժվար բաները այսպիսի քննարկումների շատ խելացի մարդիկ երբ որ հավաքվում են այդտեղ, ամենադժվար բանը ամփոփումն է։ Ձեր շնորհակալությունների վրա գնալ չկարծեմ։ Հա, ես ինձ էլ ամփոփել եմ։ Լավ, շնորհակալություն պարոն Սովոմարյան։ Տեսեք, իրականում քննարկումս ցույց տվեց, որ սա խնդիրը կարգավորման եւ ռազմավարության բացակայության մեջ է։ Այսինքն պետությունը առաջադրելով նախագիծ չի ասում դրա նախագծի կամ այդ նախագծի իմաստը եւ սկզբից պետք է լինի ռազմավարություն, որը այս ամբողջ հարցերին պատասխանտա, հնարավոր է իսկապես պետությունը կարողանա հիմնավորել, որ պետությունը պետք է ունենա նույնիսկ 100% մասնակցություն։ Բայց մենք չգիտենք ինչու ինքը ունի այս բանին 50% մասնակցություն եւ կարծում եմ, որ ունենալով 50% մասնակցություն հնարավոր է ներկայիս իշխանությունները լավն են ցանկանում են լավ նպատակների հասնել, բայց իշխանության փոփոխության պարագայում իրենք ունենան բոլոր լծակները, որտիսի հոգաբարձությունների միջոցով փոխեն կազմակերպությունը եւ ասենք սահմանեն, որ համասարանը պետք է այսպեսի քաղաքական ուղղություն ունենա։ Չէ, միշտ ճիշտ չենք մտածում, մենք պետք է բացառենք հնարավորությունը։ Բնականաբար իրավունքի տեսանկյունից, իրավական կարգավորման տեսանկյունից դու պետք է կարգավորումը գնես հնարավոր կոռուպցիոն ռիսկերը բացառելու համար։ Օրինակ, հետագաբորը հետապարտածով չեն Այսքանը եւ հուսով եմ այդ ռազմավարությունը կլինի նոր օրենքը, այսպես ասած։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն բոլորին։